հետաքրքիր բան, որ առավոտից մեր մոտ լույսերը տանում տալիս են, անընդհատ պրոբլեմա, անգամ մի 3 րոպեվա մեջ 8 անգամ տարել տվել են, ու եթե մարդիկ կային, որ ունեին տեխնիկաներ, որոնք կարող էին փչանալ, նա անպայման փչացել են, ու չեմ հասկանում, ուղղակի հեցի տրամաբանությունը, ես զանգում եմ մի քիչ առաջ, որովհետև նորից տալան, այն ժամին, որ ես ուզում էի սկսել, լույսերը նորից տալան, նախ ամբողջ օրը հեռախոս չեն վերցնում, ծանրաբեռնված է, ծանրաբեռնված է, ծանրաբեռնված է, բայց դա հասկանում են, որ ծանրաբեռնված է, բայց հարգելի Հայաստանի էլեկտրական ցանցեր, եթե դուք ունեք այդպես խնդիր, այսինքն լույսերը անընդհատ տանում տալիս եք, ու չեք տանում տալիս սովորական, անընդհատ ցենտուր թարթ եք անընդհատ. Միգուցե զանգեք քաղաքացիներին զգուշացնեք, որ դա խնդիր է եւ ձեր տեխնիկան կայրվի, կամ կվառվի, կամ այդ կարճ միացումը ինչ-որ բան կլինի, որտեղ է ժամը 7-ին զանգում եմ, որտեղ մեր լույսերը նորից տարան, տվեցին, տարան, տվեցին, զանգում եմ, վերջի վերջո ընկնում եմ առավոտը ժամ 1-ից փորձում եմ, ու ինձ ասում են, գիտեք, խնդրում եք մի ժամվա մեջ ձեր տեխնիկան անջատեք, հանկարծ չփչանա, լավ, եթե տեխնիկան փչանալու խնդիր կա, ինչի՞ չեք շուտ ասում. Հետո երբ որ ձեր պատճառով տեխնիկան փչանում է, այդպես դեպքի լավը հեցի պատճառով ամեն հնարավոր բան անում եք, որ չփոխհատուցեք այդ տեխնիկան, ու վերջում մեղավորը լինում քաղաքացին, ու իմ նման մարդիկ զահալա չեն անում, գնան իրենք ստիպած գնում են ու սկսում են իրենք իրենց գլխիճարը տենալ։ Դա ոչ շատ վատ է Հայաստանի էլեկտրական ցանցերի աշխատանքը, ես բավականին դժգոհ եւ բավականին զարմացած եմ, որ տենց կառույցում մենեջմենտ այդքան վատ ու խայտառակարվում։ Հուսով եմ հետևություններ կանեք, չնայած ես քան ժամանակ չի կարել դժվարել հիմա անեք։ Մի խոսքով պատճառն է դեր ուշ ուղիղ միացման, բայց այնուամենայնիվ հուսանք, որ հեսը այս անգամ չի փչացնի մեր տրամադրությունը, ինչպես մնացած անգամներում փչացրելա այսինքն այս ողջ ընթացքում։ Այսօր մի հետաքրքիր բան եմ որոշել անել, պիլոտային, այսպես ասած, ուղիղ եթերա սա, ամեն շաբաթ օր ես կփորձեմ, եթե իհարկե սա նորմալ ստացվի եւ մարդկանց մոտ եւս դրական արձագանքներ լինեն, ամեն շաբաթ, բարև ձեզ, ամեն շաբաթ այս ժամերին մենք կանենք ամփոփում, եւ այդ ամփոփումը կվերաբերվի շաբաթվա ընթացքում տեղի ունեցած բոլոր հետաքրքիր իրադարձություններին։ Ուրեմն այսօր ես ընտրել եմ ամենա շաբաթվա ընթացքում քննարկված թեմաները, որոնք որ հետաքրքիր են, վերջին մասը, նախավերջին թեմայից սկսած, մի քիչ 18+ լինելու, դրա համար ներողություն եմ խնդրում, եւ ովքեր որ պատրաստ չեն այդ 18+-ին, չնայած մենք արդեն 3 տարի ապրում ենք 18+ վիճակում, կհորդորեմ այդ ժամանակ պարզապես անջատել ուղիղ եթերը, որովհետև լինելու է ոչ նորմատիվային բառապաշարի բավականին մեծ չափաբաժին։ Այսքանը, սկսենք անցած շաբաթվա ամենատարածված թեմաներից, որոնք որ հանրության լայն շրջանակների համար քննարկման առարկա դարձան, եւ ամենաառաջինը Ալիև Փաշինյան, այսինքն դա անցած շաբաթ օրներ ոնց որ հենց, բայց այնուամենայնիվ մտցնենք դրա մեջ Ալիև Փաշինյան հանդիպումը, որտեղ որ բավականին երկար սպասված հանդիպում էր, որովհետև բոլորս գիտեինք, որ այդ հանդիպումը լինելու է, բայց ինչպես միշտ այս մարդը որպես ստախոս մարդ ամեն հնարավոր բան անում էր, որ այդ հանդիպումից խուսափեր, ու որքան այդ հանդիպումներից ինքը խուսափում է, որքան ինքը փորձում է ինչ-որ շուստրություններ անել, մեր վիճակը այդքան ավելի վատանում է, թե ճակատի գծում, որովհետև ըստ էության մենք ճակատագից այս այլևս չունենք, որպես այդպեսին Հայաստանի տարածքում է ամեն ինչ իշտերի է ունենում, մենք այլևս չունենք այդ գիծը, այդ պաշտպանության գիծը գոյություն չունի, եւ թե առավել եւս բանակցային գործընթացում, որովհետեւ ի տարբերություն 90-ականների մեջ ամենայն հարգանքով 90-ականների հաղթանակը կերտած, հետո նաեւ դիվանագիտական ճակատում գործած անձանց նկատմամբ, բայց ինչքան էլ նախքին այդ 90-ականների իհակադրություն նրան, որ մենք չկարացանք ստիպենք, որ պարտված կողմը մեզ ձեռնտու տարբերակով գործի, հիմա ժամանակները փոխվել են, եւ բացի այն, որ մենք ունենք Նիկոլ Փաշինյանի նման ոչնչություն Հայաստանի Հանրապետության ղեկավարի պաշտոնում, թշնամու ղեկավարի կոչիկները լիզող անձնավորություն, այլև
Tșnamin hachtel e un obiectiv unul, tșnamin unii hnaravor bolor lățatnere, mes parta drelu, e nișfor parta drume. E canibor lav hascanalov, hakara curta, cam avem și tșnamin, vor mes, e pireca variațiune, e coșitnere lizoh, martic, martanțițe, bahcațas, bolor et coșitnere lizoh nerel. Gheragun gălhavor, lizori gălhavor, ucian, nerang, la vasca nu se spune, adică sunt asta ne hap, nu hapu men, ne avul amen, inci, patru asta ne hap, ne avul amen, inci, inci, ne anu, mie taxica e nentril, amen, inci, amen, lentales, banavor. Așa că după banavor, asta ne zor, pe că sunt unii chestii, inci, atunci asta e Hansnes, ta gajul, nu ca Hansnes. Noiembrie, inci, pasta, tahti, meci, cicar, vor, pe că goris ca apanci, on apara Hansnes, cicar. Hima, pasta de ailebus, pasta ailebus. Ce stolagru, mi stolagri, tu hetok stolagres. Es drama banuția. Et întați cum, es voce în ciuțiun nere nici în anul. Sume hosal ne anul, te sa, ba, sume în sens, e si ceva, e nici ceva, e nici ceva. Pe ce sens, își vor mi baner cel nelu banov, meng nu în zero, sirun gnațing, sirun gnațing, goris ca panjana para hans nelu, sirun gnațing, hans de țing, mânațați, mânațați, bar subtele, toveți-i hasta în germuc, toveți-i hasta în sevanin, e vara în zvorele pasta tu stura, pentru că ta las cum e sorul în chestia în mart. Și atât martic de anul se țin mehadrel rusa stanii. Știm eu incipit că rusa stana aia stani și aere pașpa, nu bai zainu amenai nif, aprilu ia un cuni. Et cartic. Voroș martic se țin mehadrel rusa stanu concret, mart canț. Voroș martic se țin mehadrel nachin nerin, se țin el cu aza voroș martic, ceartel Nicoli Jovurtă, se țin el cu aza pasița de Hans de Vaz. Եվ այլն, եվ այլն, բայց դրանից ոչ մի էական բան չփոխվեց։ Այն մարդիկ, ովքեր ապրում էին այդ գյուղերում, շուրմուղցին էին զգաց իրա մաշկի վրա։ Եվ դեռ շատ բաներ զգալու են իրենց մաշկի վրա այդ մարդիկ։ Այսինքն, հստակ թշնամին գնում է առաջ, հաղթացի դիրքերից խոսում է, պարտված եւ ոչ միայն պարտված, այլև սա իր կոշիկները լիզող իշխանության հետ, այն տոնով, որով ուզում է։ Եվ այստեղ շատ լուրջ մտահոգություններ ունեմ այն մարդկանց բանականության վրա, որոնք կարծում են, որ Ռուսաստանը պետք է մտածի մեր մասին, կամ ավելի շատ պետք է մտածի մեր մասին, քան այն մարդը, որը որ ամենուր այդ զիջումները գնում է։ Հիմա այս բանակցային պրոցեսի բանում ես անկեղծ ասած հեռու եմ աշխարհակական վերլուծություններ անելու հավակնություններից, ես պատկերացումներս բնականաբար դայալակում արած եմ պոդքասթում, բայց ես հեռու եմ, ես խոսում եմ նրանից, ինչ որ այն ընկալումներից, ինչից որ մենք բոլորս ըստ էության տեղյակ ենք, ինչից որ մենք ըստ էության որ այն ինչ որ մենք տեսնում ենք, հա, ես այսպես ասած սովորական մահկանացու եմ, ես չեմ փորձել մտնել Իսրայել, Ամերիկա, ՌԴ, Պաղեստին այս հարցերի մեջ, բայց սիրով լսում եմ իմ ընկերներին, որոնք այդ անում են։ Այսինքն ըստ էության ինչ տեղի ունեցավ, այս մարդը քաշ էին տալիս նոյեմբերի 9-ին ստորագրելու, այս ստորագրելու փոխարեն այս մարդը տվեց այն ինչ որ պիտի տար 40 կիլոմետր ի դեպ իրանց ասածով, 40-ից 60 կիլոմետր ճակատով թշնամին մխրճվել է մեր տարածք, բայց խաղաղություն բերողները չստորագրեն գիններ դա, այսինքն արի չստորագրեն, դու մտի, ես հետո կասեմ, որ ես վատա շատ ես կոմենքում, հետո բանը մարդիկ ձեն չեն հանի, այն գյուղացիներն էլ դեհնա գիտեն, որ ես ծմերուկի կլեպ ուտող եմ, ձեն չեն հանի, ինչ պտի ասեմ։ Այսինքն այս փաստով իրան ստիպեցին ամսի 26-ին, չէ պլանավորված, ի դեպ որ ասում են պլանավորված, չէ, պարզապես Շարլ Միշելի հետ հանդիպմանը զուգահեռ մի խոսքով գնալ այդ, գնալ այդտեղ ու ստորագրել մի փաստաթուղթ, որը շատ մասնագետների գնահատմամբ, որոնց ես 10 անգամ ավելի շատ եմ վստահում, որովհետև այդ մարդիկ իրական ու մասնագետ են, այդ փաստաթուղթը ամենահակահայ փաստաթուղթն էր եւ ամենավտանգավոր փաստաթուղթն էր, որը կարելի էր ստորագրել կապիտուլյացիայից հետո։ Բայց քանի որ ստորագրողը կապիտուլյանտ է, այդ մարդուն ինչ տեմտան է պետք է ստորագրի, ուղղակի այնտեղ կրուտիտները թողած, էլի։ Իսկ այդ կրուտիտները որոնք էին հիմնականում, որ սկսվեց ուժեղ թմբկահարվել բանի կողմից, հենց իրենց այդ սատելիտների կողմից։ Ուշադրություն դարձրեք, այդ կրուտիտների թիվ 1 բանը հետևյալն էր, որ տեսակ միջանցք չկա մեջը։ Այո, դեմարկացիա, դելիմիտացիա, բայց ոչ մի միջանցք չկա մեջը, միջանցքի մասին ոչ մի բառ չկա մեջը։ Իսկ այս մարդկանց համար առաջնային են հիմնական կարոշչական թեզը, որ ներքին սպառման համար պետք է անեի, սա է։ Բայց օրինակ Դավիթ Շահնազյանը հստակ հայտարարեց, որ հենց այդ միջանցքը կա մեջը դրած։ Այո, բառը միջանցք չի, բայց տրամաբանորեն շատ կարևոր երկու հարց տվեց պարոն Շահնազյանը, որտեղ որ ակնհայտ էր դառնում, ինչա կատարվում, հա։ Այսինքն, եթե քո տարածքով, քո երկրի սուվերեն տարածքով դու տալիս ես ճանապարհ
ինչ որ մեկին, որը որ քու հետ դեր reconciliation-ի խնդիր ունի, որտեղ որ խաղաղության պայմանագիր չկա ու որևէ բան չկա, այդ տարածքը, որտեղ այդ որ ադրբեջանցիք պետք է գան, այդ տարածքը վերահսկելու են հենց ադրբեջանցիք, դու չես վերահսկելու, դա բացառված է, այսինքն հա միջանցք չի, ռուսական ՖՍԲ-ն կվերահսկի այդ տարածքը, հիմա կռիվ հստերության գնումա, թե այդ տարածքը ովքեր են վերահսկելու, դրա վրա է գնում, թե չէ վաղուց այդ միջանցքը տված էր արդեն, անունը միջանցք մի դրեք, անունը դրեք խոհանոցի ընդհանրեն, կամ անունը դրեք, չգիտեմ, հյուրասենյակ, բայց այդ տրամաբանությունը միջանցքային տրամաբանություն է, ադրբեջանը Հայաստանի տարածքով ունենալու է հստակ ճանապարհ, որտեղ իր այլ ռազմատեխնիկան ոնց է տանելու ադրբեջանը, այդ որ մեծ-մեծ խոսում են, այդ որ տենց օրը 3 հատ հարցազրույց են տալիս, իբր ընդդիմություն են, բայց դե ասում են, դե տեսեք միջանցք չկա բան ասենց, այդ միջանցք, ինչա եթե դա ոչ, եթե ոչ միջանցք, ով է ուղեկցելու ադրբեջանցիներին այդ ճանապարհով, ով է ապահովելու ադրբեջանցիների անվտանգությունը այդ ճանապարհով երթևեկելիս, Հայաստանը, ուրեմն ոչ մենք հասկացում ենք նման բան չի լինելու, ուղղակի չի լինելու. Ենթադրենք այդ ճանապարից, որ մայրուղու վրա է, այդ մայրուղով, որը նոր չկառուցված, ենթադրենք նոր չի կառուցվում, կամ նոր է կառուցվում, կամ շրջանցող այդ ճանապարհներ, շրջանցիկ ճանապարհներ, այս շրջանցիկ ճանապարհների վրա, որ երկրի զինվորականներն են կանգնելու պոստ տնել, որ ադրբեջանցիկ ենթադրենք զրահատեխնիկայով չգան ու մտնեն Հայաստանի տարածք, հարց, առանց խաղաղության պայմանագրի, առանց Արցախի կարգավիճակի վերջնական այսպես ասած վերջնական կարգավիճակի, այս մարդիկ պտես բան են ուզում ստորագրել, եթե դա միջանցք չի, ուրեմն էդ ինչ ա, էդ ինչ հեքիաթներ եք պատմում այս մարդկանց, հալա հասկացանք դեբիլի տեղ եք դրել, դու հասկացանք մեծամասամբ ճիշտ եք, բայց էդ ինչ հեքիաթներ եք պատմում, եթե դա միջանցքային տրամաբանություն չի, ապա ինչ է դա, եթե դա միջանցք չէ, ապա ինչ է այն ճանապարհը, որը անցնում է քո սուվերեն տարածքով, եվ որտեղով թշնամին, իդեպ էսա հասնում եք այդ թշնամի եզրույթին, անցնում է իրա պետք է կապում է իրա մի տարածքը մյուս տարածքի հետ, ինչ է դա, եթե ոչ միջանցք, լավ միջանցք անունը մի դրեք, հիմա հարց, այդ որ խոսում եք տարածաշրջանային ենթակառուցվածքների ապաշրջափակումից, օքեյ, ոչ մի մարդ աննորմալ չի, որ օրինակ ուզենա ապրի այն օկուպացիայի մեջ, որում Հայաստանը ապրել է, այսինքն մենք 30 տարի Հանուն Ղարաբաղի, որը եկան ու հանձնեցին այս գժերը, այս դավաճանները, Հանուն Ղարաբաղի մենք պատրաստ ենք եղել, ուրեմն ապրել այո շրջափակման մեջ, Հայտի 98 թվականի անվտանգության խորհրդի նիստ կար, եւ այլն, մարդիկ, որոնք կողմ էին դրան, մարդ, որը որ դեմ էր եւ գնաց ինք հետ, այդ պատճառով իշխանափոխություն եղավ, հրաժարական տվեց, մենք բայց խելակար չենք, չէ՞, ոչ մեկը, որ ուզենք ապրենք բանի մեջ, ասեք, այսպես ասած, այս բլոկադայի մեջ, բոլորն են ուզում են ունենան ճանապարհներ, այդ ճանապարհները տանեն աշխարհի հետ կապեն, աշխարհը կապվի մեկը մյուսի հետ մեր միջոցով, մենք դրանից մեծ օգուտներ կանք, լրիվ հասկանալի է, բայց դա հիմա անհնար բան է, պարտված երկրին, որին դեռ իր հակառակորդը թշնամին, դեռ ուզում է գա Երևանում չայ խմի, Սևանին ասում է գոյի չա, Էյվազլի, չնայց Էյվազլի իր ստեղի աշխատողն էլ է ասում, այդ մարդը քեզ ճանապարհ չի տալու, այդ մարդը քո համար ոչ մի բան չի տալու, այսի win-win չի, սա winner takes all է, եվ այդ winner-ը մենք չենք, մենք պարտվել ենք այլևս, ու քանի դեռ պարտվածները իշխանության են այս երկրում, winner takes all-ը աշխատելու է միշտ, որտեվ այս մարդը պարտվել է իր այլևս ղեկավարին քաղաքական, հետևաբար, եթե դուք ուզում եք, որ լինի դեմարկացիա, դելիմիտացիա, դեպ դեմարկացիա եւ դելիմիտացիայի դեպքում Արցախը այլևս չի լինելու Հայաստանի մաս, դեպ դա բացառված է, նման բան կամ Հայաստանի հետ որևէ կապ, Արցախը միանգամից հանձնվելու է Ադրբեջանի, միջանցքային տրամաբանություն, ապաշրջափակում, օքեյ, ապաշրջափակումը լավ բան է, բայց այդ ապաշրջափակումը սրանք չեն կարողանալու անել, այդ ապաշրջափակումը չի կարող լինել այն դեպքում, երբ որ կոնֆլիկտաբանության մեջ շատ կարևոր բան կա, հա, հասկացություններ կոնֆլիկտի հանգուցալուծման, երբ որ կոնֆլիկտի հանգուցալուծումը լինում է win-win, ինչ որ մեկը հաղթում է, երկու կողմերը հաղթում են, մեկը մյուսի համար, դա փոխզիջումային տարբերակն է, երբ որ win-lose է լինում, հաղթողը միշտ վերցնում է ամեն ինչ, հիմա այդ հաղթողը մենք չենք, ու մենք չենք ոչ նրա համար, որտեղ մենք իրականում թույլ ենք եղել, ոչ, մենք չենք, որտեղ այս մարդիկ մեզ տարել են դիտակցված պարտության,
մորթել են այդքան երեխա, տվել են այդքան բնակավայր ու դեռ տալու են, ու դեռ տալիս են։ Այսինքն այս պարագայում սրանց օրոք չի կարա լինի մի փաստաթուղթ, դա բացառված, որտեղ պարտված, կզած, թշնամու կոշիկները լիզող մեկը կարողանա պոկել Հայաստանի համար որևէ դրական բան։ Իդեպ, շատ կարևոր մի բան, այս սրանք դա են հենց ասում, ասում են, դե որ մեկ տվողը լնենք, էնա կտայինք, էլի, խեինք պատերազմանում։ Պարզա պատերազմ եք արել, որ այսօր ասեք, որ մենք պատերազմով ենք տվել, քի տալու ուրիշ ձև կա, տալու, այսինքն տալը պատերազմով տալը էդի տալ չի, ձեր կարծիքով, երբ որ դուք պատերազմով տվել եք, էդի տալ չի, հարգելի քաղաքական թերհասներ, թե իսկականից ձեզ տվում է լավ, ժողովրդին դրել եք դեպիլի տեղ, էլի ասեցի, օբյեկտիվ պատճառներ ունեք դրա համար, թե մենք բոլորս դեպիլ ենք, թե մտածում եք իսկականից պատմությունը լավ, դե եթե մենք էլ ենք դեպիլ, չենք հասկանում, օքեյ, դուք ճիշտ եք, պատմության մեջ էս ամեն ինչը գրվելու է, չէ, վաղը մյուս օրը մեր հետագա սերունդները, եթե մենք պետություն ունենանք, էս պետության մեջ, եթե չունենանք, տարբեր տեղերում սփռված, հայհոյելու են, չէ, բոլորիս սրա համար, այդ թվում ես, որ այդպես սրանք դեր իշխանության են, այդ ես միշտ գիտեմ նենց որ, լավ, դուք ում եք ապուշի տեղ դրել, ու այս ֆոնին, երբ որ Արցախի մասին, երբ որ բանա լինում, հա, հանդիպման ընթացքում ելույթներ մենք նայում, նախ այդ դրա այդ կոտրված ռուսերենը, որը լացելու բանա, հա, դրա դա ռուսերեն չի, դա ֆրանսերենա, իմ, ոնց որ ես ֆրանսերեն չգիտեմ խոսել, ես տենց ֆրանսերեն կխոսամ երևի, ոնց որ ինքը ռուսեր է, այդ մի կողմ, հա, այդ տեխնիկական մաս, ոչ մի խոսք Արցախի կարգավիճակի մասին, ոչ մի բառ Արցախի մասին, ոչ մի բառ ու տա, Արցախ անունը եզույթը չի հնչել ընդհանրապես, պատերազմի ընթացքում Ադրբեջանի կողմից արված վայրագությունների մասին, ոչ մի խոսք, Ալիևը մինչև հիմա խոսում է իբր Հայաստանի կողմից արված վայրագությունների մասին, բա դու այդ ես, տենց ես ներկայացնում, Ադրբեջանը ոչինչ չի արել այլևս Հայաստանի համար, այսինքն սա անցել է, մոռացել ենք պատերազմի ժամանակ եղածը, Հադրութն ու Շուշին մտնում էին այդ տալուտ պայմանավորվածության մեջ, որ դրանից ոչ մի խոսք չասեցիր, գերիների, ռազմագերի անունը ինչի չտվեցիր, պահվող անձինք ու պատանդներ, այդ ինչ էր, այսինքն էս սաղ նորմալ էր փաթեթով, ու դրանից հետո էլ ոչ մի ավելացնելու բան չկար, թե դու Հայաստանի ղեկավարը չես, թե դու Ադրբեջանի կողմից Հայաստանում նշանակված տեղապահ ես, հայ ժողովրդի մի որոշակի հատվածի օգնությամբ ու ջանքերով նաև, ու դուք այս հանդիպումից հետո ամենավատը ո՞րն է, ուրեմն այս հանդիպումից հետո, այսքան ակնհայտ աբսուրդից հետո, այդ վերլուծական վերլուծաբան կոչվածները, որոնք բոլորը հայտնի ֆանտաստ գրողի անվանակիցներն են, ազգանվանակիցներն են իմ կարծիքով, ուրեմն բոլորը միաբերան, լավ, ձերոնք հասկացան, բայց լավ, ընդդիմադիրներն էլ ինչ էին անում, խոսանու ենք ազատագրական շարժում կոչվածից և այլ զվարճալի բաներից, բայց այդ ինչ էր, մենք օգնեցինք Նիկոլին, մեր չսիրած Նիկոլին, ինչու՞ օգնեցիք, որ գնաց հերթական աբսուրդը ստորագրեց, նորից մեզ գցեց քաքը, դրանով օգնեցիք Նիկոլին, օքեյ է այդ ձեր համար, իմ համար օքեյ չի, ոչ միայն իմ համար, հետաբար այն ինչ որ տեղի ունեցավ Սոչիում, Ալիևի և իր Երևանի աշխատակցի կողմից ստորագրելը, դա հերթական աբսուրդ, հերթական խայտառակ, հերթական հակահայ փաստաթուղթներ, որը որ կարող էր լինել, ու իզուր չի, որ դրանից հետո նախագահ Սերժ Սարգսյանը առաջին հնարավորության դեպքում այն բոլոր թերությունները, որոնք որ կային այդ թղթում, փորձեց իր ելույթով ուղղել այն Սերժ Սարգսյանը, որին դուք վերժեցիք ու բերեցիք դրան, որը որ պիտաններ ձեր երեխեքին եռաբլուր ու ձեր համար եռաբլուրը դարձներ բնակավայր, այդ Սերժ Սարգսյանն էր նորից խոսում դրա մասին, սկսած Արցախի կարգավիճակի կարևորությունից, շարունակած պատերազմի ընթացքում տեղի ունեցած վայրագություններից և նմանավանաբար բազմաթիվ այլ հարցերից։ Ի դեպ, շատ կարևոր մի բան, Սերժ Սարգսյանի ելույթում մի հետաքրքիր տեղ կար, որտեղ Սերժ Սարգսյանը շնորհակալություն էր հայտնում Ռուսաստանին, այս վերջին շրջանում Սերժ Սարգսյանին Ռուսաստանի կողմից անընդունելի գործիչ համարողները նորից սկսեցին այդ թեզը առաջ տանել, այդ աբսուրդ թեզը ներկայացնելով դրա, իրականում ցանկացած խելամիտ մարդ այս երկրում, ով որ մի քիչ հասկանում է տեղի ունեցող իրադարձություններից, պետք է պատկերացնի ինքնին երկու տարբերակ, երկու տարբերակներից մեկը դա Ռուսաստանի հետ դաշնակցային հարաբերությունների կարգավորումն է, ոչ թե մեծ ոնց որ հիմա է և առաջ գնալն է, և երկրորդ տարբերակը դա Թուրքիայի հետ եղբայրություն անելն է,
ինչ ուզում են բոլոր այն մարդիկ, որոնք որ այս գծի մեջ, այդ հակառուսականությունը, պակից բզբող հակառուսականությունը, Արման Բաբաջանյանների կողմից բզբող հակառուսականությունը։ Ու իզուր չի, որ այս պահի դրությամբ Նիկոլ Փաշինյանը բոլոր իր գործիքակազմը հանել է դուրս։ Անցած շաբաթ ցեզ ասեմ մի բան, ամենաշատ բանը, որ ես տեսել եմ, իդեպ ասեմ ձեզ, ես բոլորի գրեթե այն մարդկանց, որոնք օրինակ պրոպագանդիստներից, հիմնական պրոպագանդիստական ուժի մարդկանց, ոչ հիմնական, բայց հստակ այդ պրոպագանդիստական գծի մեջ գտնվող, ասենք ակնհայտ, հա, ակնառու կամ երևելի մարդկանց հարցազրույցները նայում են, գնանք։ Բայց անցած շաբաթ ես, գիտեք, իմ մոտ տպավորությունը, ես կարող եմ տուն մտնել, գնամ բալկոնից նայեմ, բակ, տեսնեմ Սամվել Բաբյանը հարցազրույց է տալիս։ Չկար մի ալիք, որտեղ Սամվել Բաբյանը հարցազրույց չի տվել։ Վերջին շրջանում ասում եմ, բացեք, եթե YouTube-ի ալիք ունեք, այդ ալիքով սովորական ալիք, հա, լրատվական ալիք։ Սամվել Բաբյան, դուք չկար մի տեղ, որտեղ թերևս մենակ են լրատվամիջոցներ, որոնք իրոք ընդդիմադիրեն, այդտեղ չի գնացել։ Բոլոր տեղերում օրը մի հատ։ Ես մի օր գալիս էի, հաջորդ օրը նորից, իրիկունը մի հատ նոր ներտնում, հետո հաջորդ օրը պետք է, հետո այսենց միջև երեք վերջին հարցազրույցը, ռուսով են դեր չի տվել հարցազրույց, Սամվել Բաբյանը, ես եթե տված լինի, ես սիրով նայելու եմ իրականում, ու իրականում սիրով նայելու եմ, ինչի, որովհետև ես հասկանում եմ Նիկոլ Փաշինյանի քաղաքական գիծը, որ կողմից է փչում։ Ուրեմն Սամվել Բաբյանի մասին, նախ ես անկեղծ ասեմ, երբեք համակրանք չեմ ունեցել Սամվել Բաբյանի նկատմամբ, երբեք որևէ պարագայում, որովհետև շփվել եմ իր հետ մտերիմ ժամանակին, մտերիմ եղած մարդկանց հետ, շատ լավ գիտեմ Սամվել Բաբյանը ինչ տեսակի մարդ է, ես ամեն մարդ ճաշակի հարց է, այս տեսակի մասին չխոսեմ, այդ իր գործն է, ինքը ոնց եղել է, տենց եղել է, այո, ինքը փառապանց գեներալ է եղել, պատերազմի ժամանակ մեծ ներդրում է ունեցել եւ այլն, բայց նորից եմ կրկնում, ես երբեք չեմ ունեցել մեծ համակրանք Սամվել Բաբյանի նկատմամբ։ Բայց վերջին շրջանում Սամվել Բաբյանը, երբ որ գնաց Արցախում, դարձավ անվտանգության խորհրդի քարտուղար, դրանից հետո տենց ինչ-որ ինչ վերջ վերջացավ, եկեք կարճ էլի ուղղակի այդ հարցազրույցների ընդհանուր էս փաթեթը էլի, որտեղ շատ կարևոր է, այս սրանից բխում է, թե պատկերացրեք, թե ինչ է ուզում Նիկոլ Փաշինյանը, սա շատ կարևոր բան է, այն ինչ որ անում է Սամվել Բաբյանը հիմա։ Ինչ անում լավ հիմա Սամվել Բաբյանը։ Սամվել Բաբյանը հիմա բոլորին ուզում է բացատրի, համոզի, որ արա բանակն է մեղավոր, արա դու քիչ է կարա բան, արա օնիկին ոչ կարելի էր դնել Գենշտաբի պետ, Նիկոլը ոնց իմանար, արա Նիկոլը մի վարկյան, ի՞նչ Նիկոլ, Նիկոլը ոնց իմանար, արա Նիկոլ ի՞նչ իմանար, որ օնիկը չի կարա դնի, Նիկոլը կապ չունի, բանակն է մեղավոր, ինչի՞ չարեցին, ու պրիտոն միած շատ բացասական բան կա Գեներալ Բաբայանի բանի մեջ, բովանդակության ու տոների մեջ, որը ինձ ուղղակի ներվայնացնում է, լուրջ, դուք չուզեցիք, ես դուք սենց, դուք նես, դուք պարտվեցիք, դուք, կներեք, պարոն գեներալ, այդ դուք չեք պարտվել, պաստոն եմ, ես գիտեմ մի հատ հաղթող, ես ամեն ինչ, ոչ, Ադրբեջանն է, հիմա եթե դուք չեք պարտվել, մեզ սաղից մեղադրում եք, որպես դուք չեք պարտվել, դուք եք մեղավոր, ես ասի չլսիք, կներեք, էլի, այդ տոնը վաղուց փոխելու ժամանակն է, այդ դուքի մեջ դուք էլ եք մտնում, ու դուք ավելի շատ եք մտնում, քան մենք, մեր մեջ ասած։ Սամվել Բաբյանը այս պարտության մեջ ավելի շատ փայ ունի, քան ցանկացած Հայաստանի Հանրապետության գրեթե 90% քաղաքացիների, ու նորից այդ մեծ ապտությունը, դուք, ես ասեցի, դուք սենց, դուք նենց, լավ, օքեյ, այդ էլ հասկացանք, Ալեն Սիմոնյանն էլ մեծ ապտություն ունի, դեպ այսօր դրանից խոսալու եմ, ասում եմ, որտե իմ անունը կա, ուրեմն տենց, Կնգեր ջան, դու պորնո աստղ չես, Ալեն ջան, տենց մի ոգևորվի դրանից, չնայած քո մասին էս ա։ Սամվել Բաբյանը ասում է հետևյալը, որ ախպեր, ես ասել եմ, դուք չեք արել, ես ասեցի սենց օպերացիա ունենք, ես օպերացիան չէ, սա ասում է Սամվել Բաբյանը, այդ ԼԼԹՊ-ի օպերացիան, պրավալա տվել, ինքն ասում է, այս վերջի օպերացիան լավն է եղել, ԼԼԹՊ-ի օպերացիայի պատճառով Հադրութը կտրեցին, մտան, բանը կտրեցին, մտան Հադրութ, այդ օպերացիայի պատասխանատունով, բայց լավ, էդ էլ անցակ, էդ էլ ժամանակը ցույց տվա, հիմա Սամվել Բաբյանն ասում է, բանակն է մեղավոր, արա սաղ հետ օնիկ ենք են արել, Ջալալից ի՞նչ նախարար, ոնց որ ես էի Ղարաբաղի անվտանգության խորհրդի քարտուղարը, բայց դե օքեյ, հիմա նայեք ինչ ա, որն է գիծը, վերցեք ցանկացած հարցազրույց, նայեք էսա գիծը, իդեպ լրագրողներն էլ մի, ես վերջես Փաշուրյան կարպիսի մոտ էր, ուրեմն Փաշուրյան կարպիսի ակնածանքը ոնց էր նայում Սամվել Բաբայանին, անկեղծ,
Իմոտ միանգամից Էդմոնի ու Նիկոլի նկար է եկավ աչքիս առաջ, Կարապիշ ջան, այդ ինչ սիրով ես նայում, այնց եթե շատ մարդիկ երազեին ու իրանց կողակիցներն իրանց տես նայի, բայց այն ու ամենայն է, միգուցե ապնացանքի արժանի է մարդը, այնց շատ բանով էլի սենց են, որ պարոն Բաբայան, բայց ինչ ասում պարոն Բաբայան իր բոլոր հարցազրույցներում, հե միայն ասում ա, այդ բանից բացի, բանակնա մեղավորեից բացի, ասում ա շրջանների հանձման մասով, այդ որ շրջանները պետք է հանձնեին, ասում է, ճանապարհները պետք է բացվին, նայեք ինչ ա նկարագրում Սամվել Բաբայանը, սա հասկանում եք, սա երազանք, սա ուտոպիա չի, է, սա չգիտեմ, Էլդորադոն է ավելի շուտ, ասում ա ուրեմն պետք է բացվի ճանապարհները, ասում է, ինչ եք խոսում, ինչ միջանց, կը բացառվում ա այդ միջանց կլինի, ինչն ա ասում ա խնդիրը, պետք է ճամփեքը բացվի, մենք դառնանք աշխարհի կենտրոնը, մեր ձանուր արևելքից գան, Լիբանանից, սենց բանից, այն բանը, ներքևներից, ասիական այս պետությունները սաղ պետի սաղ ճամպեկը թողեն, ինչ Silk Way, ինչ բան, սաղ ճամպեկը պետի թողեն, այս մարդիկ ու գան անցնեն մեր ճամպով, սա Սամվել Բաբայանի ասաստա, վերցեք նայեք ուղակի, այս երկրորդ թեզն է, առաջի թեզը բանակնա մեղավոր, երկրորդ թեզը, որ այս ճամպեկը բացվում է ու վսյո, բոմբը տրակում է, մենք ըժում ենք սաղս, իդեպ Խաչատուր Սուքեսյանը շատ շուշուտ ասում են մասնավոր հանդիպումներում, ես նույն գիծն եմ հիմա Սամվել Բաբայանի ասածը հետևյալն է, որ նախ բանակն ա մեղավոր, որ պարտվել ենք բացառապես, այս սրա ենթաթեզն է նա, որ Նիկոլ Փաշինյանը վաբշե մեղավոր չի, որ ինքը բանակի սխալ ղեկավարությունը անդրել, ընդհանրապես մեղավոր չի Նիկոլին, բան չասեք, այս իր ենթաթեզն է, երկրորդ թեզը Սամվել Բաբայանի վերած, այն ա, որ հենց ճամփեքը բացվեց, այդ դելիմիտացիա, դեմարկացիա, ուրեմն ամեն ինչ թույնալն է, Սամվել Բաբայանը այս ամեն ինչն ասելու ընթացքում դիրքավորվում ա որպես ընդդիմադիր, ոչ իշխանական գործիչ, հետո մեկ ու մեջ հարցում են, ասում են, պարոն Բաբայան, բա դուք որ գնացիք, իդեպ Կարպիսը սպասում էի, որ պիտի հարցնի, չհարցրես, թեխի չհասկացա, բայց այն ու ամենայնիվ երևի այդ անձնական վերաբերմունքի շատ դրական լիներն էր, որ խանգարած Կարպիսին այդ հարցնել, բանը, հարցը հետև, որ մեկ ու մեջ հարցում են, ասում են, բանը, բա դուք անվտանգության խորհրդի քարտուղ արեիք Արցախում, ասում ես ինչ եմ անկարայի անեի, ես ինչ կարայի անեի, ասում ա, այն որ քիչ անում էլի միատը սիրլի լրագրողին, էլի, ես ինչ կարայի անեի, ես պարոն Բաբայան, որ ոչ մի բան չէի կարա անեի, խիտ գնացի անվտանգության խորհրդի քարտուղար դառը, դրա որ ոչ մի բան չէի կարա անեի, ոչ մի հարցում չէի կարա ներգործություն, ախի էի գնացել դառել անվտանգության խորհրդի քարտուղար, եթե այդ պաշտոնը տես տուֆտա պաշտոն էր, այն չի էի գնացել դառել այդտեղ այդ պաշտոնյան, ինչի այդքան կռվեցի քանուն դրա, լավ, մյուս բանը, ես հիշում եմ Սամվել Բաբայանը, երբ որ կապիտուլացիայի ակտ նեղել էր, վազելով եկել էր կառավարության շենք, այդտեղից դուրս գալուց լրագրողները տեսան, գիտեք ինչ էր ասում, հիշում եք ինչ էր ասում Սամվել Բաբայանը, ասում էր, եկել եմ ասեմ, որ ես այս դավաճանության հետ գործ չունեմ, այդտեղ հիշում եք մի պահ Սամվել Բաբայանի հերոսացում գնաց, այո, գեներալը բան սենց, այս փաստացի ես պայ դրությամբ Սամվել Բաբայանը կատարում է ուղղակի Նիկոլ Փաշինյանի թեզերի իրականացման, այսպես ասած, հանձնարությունն ա ստանձնել ու բզում ա առաջ այդ թեզերը, նախ միջանց չի լինելու, երկրորդ ճամփեքը բացվեցին հրաշքա լինելու, երբ մի հատ էլ մեծ դիրքերից խորհուրդ ա տալիս, ոնց որ սենց ասում ա, դուք եք մեղավոր, դուք եք կրվեցիք, ես ձեզ ասի դուք չլսեցիք, ոնց որ ես նույն տոնի մեջ սենց անում, թող գնան ու 1926-ի քարտեզով ես չափեմ, եղավ, եթե դուք եք ասում, պարոն Բաբայան, հենց այդ քարտեզովը պետք է բանը, դելիմիտացիան արվի, հենց այդ քարտեզով, իսկ եթե չարվի, իսկ եթե այս անգամ էլ այդ խեղճ Նիկոլը, այդ բանակցողներին, ոնց որ Գենշտաբը չեն հասկանում, ինչ ա ոնց ա, նույն ձևով դες բանակցողները ինչը հասկանա ու նորից մենք ընկնենք քաքը, նայի Նիկոլը մեղավոր չի լինելու, պարզ ա, ուղղակի շատ, շատ ցավալի ա տեսնել, անկախ նրանից անունը հանենք, որևէ Ղարաբաղյան առաջին հաղթանակած պատերազմում մեծ դերակատարություն ունեցած մարդուն նմանատիպ գործ անելուց, ասում եմ ձեզ անկեղծ, շատ ցավալի է, եւ շատ եմ ցավում, որ Սամվել Բաբայանը հանձնարություն է ստանձնել, հիմա էլ էս անել, ես անկեղծ կուզեի, որ այդպես չլիներ, բայց դա այնուամենայնիվ որպես ամփոփում առանց գնահատականներ տալու զուտ փաստերը ֆիքսելով երեք հարց պարոն Բաբայանին, ես երբեք նրան չեմ կանչի հարցազրույցի, բայց կխնդրեմ այն մարդկանց, որոնք կանչում են հարցազրույցին, միակե Կարպիս ինչ, որ Կարպիս այս հարցեր դժվար կարոնա տա, բոլոր այն հայտեղ կանչողներին խնդրում եմ պարտադիր հարցրեք երեք հարց, եթե հնարավոր է,
Եվ կարծում եմ բոլորիդ սա հետաքրքիր կլինի։ Առաջին, եթե անվտանգության խորհրդի քարտուղարը այդքան չքմեղ պաշտոն էր Արցախում, հարգելի պարոն գեներալ, ինչու դուք ստանձնեցիք այդ պաշտոնը։ Ինչու դուք այդ պաշտոնը ստանձնեցիք, եթե այդ պաշտոնը ոչ մի հարց չէր լուծում, հարգելի պարոն Բաբրյան։ Երկրորդ հարցը վերաբերում է անմիջապես պատերազմին։ Ձեր բոլոր ասացները հիմք ընդունելով հարց։ Ինչ կասեք, պարոն գեներալ, Աննա Հակոբյանի պահվածքի մասին պատերազմի ողջ ընթացքում։ Երբ որ դուք եղել եք բունկերում, Աննա Հակոբյանը եղել է բունկերում, թե չի եղել բունկերում, այդ ժամանակ դուք ինչ տպավորություն եք ստացել, ինչ գործունեությամբ զբաղված եղել Աննա Հակոբյանը։ Ես չեմ խոսում նրա մասին, որ ինչ-որ բաներ էին տարածում ձեր ու Աննայի մասին, դա ինձ չի հետաքրքրում։ Ինձ հետաքրքրում է, ինչպես կգնահատեք այդ վիճակը։ Աննայի ու ձեր հարաբերությունները նաև խոսքը վերաբերում բացառապես ռազմական գործ։ Ինչպես է գնահատում դա, արդյոք դա կարար ազդեր պատերազմի վրա, թե չէ կարար ազդեր, եւ արդյոք դա ձեզ մտահոգել է, թե չէ, թե դուք նորից ոչ մի բան չեք կարող անել։ Եվ երրորդ հարցը Սամվել Բաբայանին, եւ վերջին հարցը, որ կխնդրեմ լրագրողները տան եք տեսնել, ձեր շատ լավ ճանաչող մարդիկ միշտ ասում են հետեւյալը, որ ձեր հետ հանդիպելուց, երբ որ իրանք ձեր հետ հանդիպում են, պարտադիր պետք է երրորդ մարդու հետ լինեն, իրանք մենակ ձեր հետ չեն հանդիպում։ Ինչի ձեր հետ երբեք ձեզ լավ ճանաչող մարդիկ մենակ չեն հանդիպում, պարոն Բաբայան։ Սա շատ կարևոր հարց է իմ համար, եթե լրագրողները կարողանան տան գեներալին, որովհետև սրանից շատ բաներ պարզ է դառնում։ Այսքանը Սամվել Բաբայանի մասով, ուշադիր հետևեք, նույնց եմ ասում, բաց մի թողեք, բոլոր հաղորդումներում նույն բանն է ասում Սամվել Բաբայանը, եւ հստակ կերևա այն գիծը, որով որ Սամվել Բաբայանը այսօր զբաղված է ու որը որ այսօր Սամվել Բաբայանը առաջ է տանում, ինչի համար նորից եմ կրկնում, ցավում եմ շատ։ Այսքանը այս մասով։ Հիմա հասնենք մյուս հարցազրույցներին։ Ուրեմն, այս վերջին շրջանում մի հատ հետաքրքիր բան է տեղի ունենում։ Նիկոլ Փաշինյանի ասուլիսը տեսել եք։ Այդ ասուլիսը ուղիղ եթերով էր, բայց ինչի էր ուղիղ եթերով, ոչ մեկ չգիտի։ Ու խիստ հարց է դա, ուղիղ եթերով էր, թե չէ։ Որովհետև երբ որ ուղիղ եթերով մի բան ուղիղ եթերով է լինում, իրան դու պետք է արձագանքելու, ինքը պետք է պատճառ ունենա, էլի, որ ուղիղ եթերով է։ Պարզ ասել, մեկ իմ հիմիկվա ուղիղ եթերով լինելու պատճառը մեկն է։ Դա այն է, որ ես ժամանակ չունեմ սա նկարելու և կենթանի խոսել ավելի հաճելի եմ համարում, քան նկարել, մոնտաժանել, ես մեկը լավն էր, ես մեկը վատն էր, մի հատ կար հանի և այլն և ասուլիս տալու ուղիղ եթեր ելնելու պատճառը պետք է լինի մեկը, որ կամ տեղից մարդիկ կարողանան քեզ հարց տան, կամ հարցերը գրեն որևէ ձևաչափով, ուղարկեն քեզ, դու կարողանաս ուղիղ եթերում դրան պատասխանես։ Ու անհասկանալի պատճառը ուղիղ եթերում էր, չհասկացանք ինչի էր այդպես։ Իդեպ ոչ մի դիմադիր լրատվամիջոցի հարցի չպատասխանեց, բացառությամբ 1-2-ը, որոնք որ անկեղծ ասած ամբողջությամբ ընդդիմադիր համարելը մի քիչ մեղք է, բայց եղան, այո, այնպես մարդիկ, որոնք իրենց հետ ըստ էության ասոցացված չեն, բայց գոնե մի հաստատ այնպես իհարկե ընդդիմադիր էլ չեն, էլի։ Բայց ուշադրություն դարձրեցիք մի հատ հետաքրքիր բան կար այդ ասուլիսի ընթացքում, որը հենց Ալեն Սիմոնյանին էլ է վերաբերվում։ Ուրեմն ինչ որ sense հանգստություն է պատել այդ մարդուն, չնայած նա ինքը ամենից sense-ից բաներ էր անում, sense ամենից sense լարվում էր, sense հետ էր գնում, առաջ էր գալիս, ինքը չէր կարող միջև վերջ դիապետ էր խախում էր իրան, բայց ընդգծված անգամ տեքստի մեջ ինչ որ sense կարմիր թելով ասում էր մի գիծ, որ ես երկրի ղեկավարն եմ, ես այլևս չաղուչ Նիկոլը չեմ, ես այլևս բանը լավատեսություն ծծող չեմ եւ այլն եւ այլն, sense ինչ որ մտնոլորտ էր, ու նույնը այս տղու Ալեն Սիմոնյանի հարցազրույցում էր, որը Ալեն Սիմոնյանը տվել էր առաջին ԵՄ-ին, որտեղ Ալեն Սիմոնյանը սենց շատ լուրջ նստած էր, ինչ-որ սենց լուրջ բաներ իջել իր ձայնի տոնի վրա, ինչ-որ կամաց էր խոսում, շատ կամաց էր խոսում, որ բոլորը լսեին, ինչ-որ հանգստություն էր ցույց տալիս, շատ հանգիստ ձևով պատասխանում էր։ Ուրեմն ասեմ ձեզ մի բան, թե Ալեն Սիմոնյանին, թե հատկապես Ալիևի կոշիկների լիզելու գծով գլխավոր գերագույն պատասխանատուին, մի ինչքան ուզում եք ձեր առատ քաղ տեխնոլոգներ աշխատացեք, այն որ ասում եմ, որ մեկի տակը քաքոտ է, մեկը ինքը զգիտի, որ իր տակը քաքոտ է, դուք տենց գործիչներ եք, Ալենը բաբշե պրավալ տվեց, այն ընթացքում կետ թասկը գաս բան, այս բառամը թերքը հլը հանած, ընդհանրապես պրավալ տվեց, այն աստիճանի պրավալ տվեց, երկու օր հետո Ռուսաստանից սիլեն չուշացա, բայց հիմնական թեզերը որոնք էին, մեքենայի պատմությունը, մեքենայի պատմության մասով, ասում եմ, զրահապատ մեքենայից հրաժարվել են, բան են վերցրել, սովորական մեքենա են վերցրել, շնորհակալություն, շատ շնորհակալություն, Ալեն Սիմոնյան,
ներողություն ռաունդը տվեցի, շատ շնորհակալություն, մերսի, որ ավելի թանկը չես վերցրել, դիտի, հասկանում ես, դու մեծ նվեր ես արել հայ ժողովրդին ու հայ ազգին, որ ոչ թե արել ես, ենթադրենք, $600,000 անոնց մեքենա, այլ $200,000 անոնց մեքենա, ու ինքը ասում է, որ արդյոք սա մեր խնայած միջոցներն էր, եւ այլն, եւ այլն, եւ այլն, ներեցի պիտի խմեմ, որ քիչ ազգոնը, բայց մենք հետաքրքիր բանը կանք էլի, բանն է, որ դուք տես մտածում եք, որ ժողովրդի մասը բանը պիտի սենց լինի, նենց լինի, բա պիտի ունենա ներկա, բայց այն ժամանակ այդ որ սարկում եք դրոշակ, թաշկինակ, այդ առևտուրները բաները, այդ ինչի՞ եք հիմա նեղվում, որ դուք այդ անում եք ու ձեր վրա ասում են միշտ իրավունք ունես ունենալու $200,000 անոնց մեքենա, երբ որ երաբլուրում պարկած տղերքի ձեր պատճառով ու ձեր շնորհիվ կամ չգիտեմ ձեր պատճառով պարկած տղերքի 90%-ի ընտանիքները $200,000 չունեն ամսվա ընթացքում, որ ապրեն, այդ հարցը քեզ պիտի տան, չէ՞, նորմալ չի, որ ձեզ տալիս են, բայց որ դուք ուրեմն գիտեք ինչ պիտի անեք, որ ձեզ էլ այդ հարցերը չտան, դուրս գաք, գրեք ձեր ընդդիմադիր եղած ժամանակ բոլոր այդ բաները, որ արել եք, ու հետով կարդակ ու ասեք, քակ ենք կերել, որ ես ասել ենք Սերժ Սարգսյանին, քակ ենք կերել, որ ես ասել ենք Ռոբերտ Քոչարին, քակ ենք կերել, որ ես ասել ենք Արա Բաբլոյանին, քակ ենք կերել, որ այս այդ սաղ այդ քակերը վերցնեք, հենց ասեք, քակ ենք կերել, դրանից հետո պարզվել է, որ բաբշե դուք քիեք իշխանության եկել, ու նոր դուք կարաք այդեն զարմանալ ձեր մեքենայի վրա, բայց եղբոր մասով ինչ ասում, եղբոր տենդերները շահած, այս ավելի աբսուրդ է, ես ինչ եք ուզում, քիչ որ միտեղ եղելա, որ աբան չի եղել, օրինական չի հաղթել, իմ եղբայրը օրինական չի հաղթել այդ տենդերները, ավելի լավ գին ա եղել, չեն տվել, ուրեմն տղա ջան, ամենավատ բանն էն ա, որ քո եղբայրը այդ բիզնեսով զբաղվում է այն ժամանակ, երբ որ դու դարել ես ազգային ժողովի նախագահ ու դուք վերցրել եք իշխանությունը, եւ երկրորդ, այդ որ տարբեր մարդկանց եղբայրների մասին օրեցող ամեն օր մի հատ հեքիաթ հորինում էիք ու գրում էիք, մի հատ ռուսներին քֆու էիք անում ձերի հետ, ձեր ուզած ձևով, բա դուք չէիք մտածում, որ այդ նույն ձևի արդար էլի եղել տենդերները բոլոր, որ տենդերն այ ոչ արդար եղել, քի տենդեր գտել եք, որ եղել ա անարդար, ու հետի եղել են մարդիկ, ովքեր որ արել են այդ ձեր ասածը, գտել եք տենց տենդեր, հիմա ում եք եշի տեղ դրել, լուրջ ում եք եշի տեղ դրել, ասում այդտեղ կոռուպցիա կա, բայց կոռուպցիան պոզով պոչում ա լինում, բայց խիտ քո ախպերը միջև այդ դրանով զբաղված չէ, հետ ա կոռուպցիան, բայց ինչի՞ են ժամանակ ասֆալտի նկատմամբ տենց մեծ հետաքրքրություն չուներ ասֆալտ անելու նկատմամբ, քի նոր ստեղծվեց դա, մի հատ էլ ես լավ իմանալով, որ ընդեղ էլ Արա Միրզոյանի օրինակ տա բերում, որ ծեծեցին եւ այլն, եւ այլն, ես իմ մեքենան զրահապատ, ուրեմն ուզում եք զրահապատ բունկերում եղեք, երբ որ ձեր ուզեցան ինչ որ մի բան անեն, դա անելու են, այդ զրահապատ բան դրանք չի օգնում, ու դրանք ընդհանրապես որպես օրինակ, օրինակ չեն, նես որ այդ օրինակները թարգեք ու լուրջ տղա դառնալու համար, լուրջ գործիչ դառնալու համար ուզում եք 100 հատ բան խմեք, գլիցին խմեք, նոր մտնեք եթեր, ասենք թոնադրելի դոզան ենթադրենք 3000-ն, դուք ուզում եք 10000 խմեք, չեք կարալու, որտեղ ձեր տակ ենք հեղտոտա, որ վերջում այսպես մի բան ա դուրս գալու, գնացել ես Լավրովը քեզ ընդունել ա, դա դրոշակ ես սարքի, որ առաջի անգամ ինձ ընդունել ա, մի հատ էլ ասում ես Լավրովի պլանով պտի տա, կերար Լավրովի պլանով տալը, կերար այդ բարի պատասխանը, դուք ես երկրում երբեք չեք կարող ռեաբիլիտացվեք, երբեք չեք կարող հանգիստ ապրեք ու հանգիստ քայլեք, ինչ ուզում եք արեք, ուզում եք գնացեք բան արեք, պլաստիկ վիրաբուժության փոխեք ձեր դեմքը, դուք չեք կարող, ուզում եք 20 հոգի բան կանչեք, քաղ տեխնոլոգ կանչեք, ուզում եք 50 հոգեր կանչեք, թող հետևները ձեռները այդ քաշի ասի, դավայ կամաց խոսա, կամաց այստեղ հանգիստ, զուսպ կամաց, հանգիստ զուսպ, ձերքի շարժը սենց, սա նշանակում է ես բաց եմ, սա նշանակում է ես փակ եմ, երբեք սա, ինչ ուզում եք արեք, ուզում եք public speaking-ի լավագույն դասատուներին բերեք, չէ ախպեր, դուք ես երկրում այլևս անելիք չունեք, անկախ նրանից ձեզ այդ 600,000 հոգին ընտրել ա խիա ընտրել, չի ընտրել, եւ այլն, եւ այլն, ու դուք էլ դա լավ գիտեք, ու այդ ռեաբիլիտացիայի բաներն ու փորձերն ու ցույց տալը, որ դուք արդեն վсё բան կամաց խոսում ա, կեթան կգան լավ է, չէ ինձ չի ստացվում ձեր մոտ, ու ինչքան էլ ուզում եք այդ հարցը զրույցները տվեք, այնտեղ մեկ է մի բան, այս ընդգծված մեծամտությունը աշխարհի ամենավատ բանն է, ես դες մի քանի հոգի էլ գիտեի ընդգծված մեծամիտ մարդկանց, վերջումն էս տնգվեցին, այդ մեծամտությունը մինչև հիմա չեն մարսում, այդ ի՞նչ մեծամտությունը, դե իմ անունը որտեղ կա, հա դե դու էլ տես բանն էր, Չիչոլինայի տղա տարբերակն էիր, իմ անունը կա, իմ անունը ինձ փորձում են, լուրջ, ես միշտ գիտեի, որ դու տես մեծ կարծիք ունես քո մասին, Ալեն, բայց
Չքնդալը չի գալի լուրջ։ Էդ ով ես էդ տենց էդ էդ ինչ ես ներկայացնում քեզանից։ Ատոմային ռումբի մարտա գլխիկ ես, ինչ ես էդ ինչ ես որ տենց հենց քո իմանունը, իմանունը։ Ընդքե շատ 90% մոտ երբ որ քո անունը տալիս են, լրիվ ուրիշ բան են ասում էդ 90%-ը։ Դանել են Արտուրի ականջը կանչի։ Էդ 90%-ը տենց են վերաբերվում քո անունի իմանունի հետ, դե իմանունը միտեղ կպցնում են իրաց համար նյութ են սարկում, ապա քաքի մեջ են, էլի։ Քո անունը որտեղ կպցնում ենք, դա կքֆուր են գնում, ընկեր։ Էդ տես անունը տես մի սարքերի փրդու տես օչին важная персона, ասես ինչ որ մազերդ հետ սանդի բան մի քիչ նիհարի ավելի ասես լուրջ դեմք ընդունեն ամոթ արա։ Լուրջ դուք է ձեր մասին էս ի՞նչ կարծիքի է։ Ատես քո կարծիքի տես կարծիքի տղա ես։ Ախրամեծդ հրաժարվի առանց ախրանա մանալի փողոցում։ Էդ քիչ էս առանց ախրանայի մանգալի փողոցում։ Էս զրահապատ ավտոյի բանը խիես, եթե դես տղա ես, էլ քի կարիք ունեի զրահապատ ավտոյի, մի հատ էլ զրահապատ ավտոյի մասին բացասական բան ես ասում։ Ամոթա լուրջը մաս։ Շատ ամոթա։ Ու ամոթա առաջինը մեզ, որ ձեզ դեր հանդուրժում ենք ու չենք կարող հանենք։ Ես իմ անունը, թե ինչ ասեմ, ժամանակին էլի Playboy-ի պապին էր այդպես իրականում էր այդպես, էլի պրոստը ինքը պորնո ինդուստրիայի ներկայացուցիչ էր ու նորմալ է, որ այդ ոլորտի ներկայացուցիչի անունը իրոք տես բան ունեն։ Իլոն Մասկն էս, ով էս։ Հա, Իլոն Մասկն էս ու եսի։ Այդ ձեր այդ բանը մի օր ձեզ որ տնգվեք, ինձ եք տնգվելու, որ ինձ շատ ծանր եք տնգվելու, էլի, հետո հանող չի լինելու, ինձ տնգված մնալու եք, իսկ երբ որ գլխի վրա տնգվում են, շատ կարևոր մաս դրսում բաց անելու։ Մտածեք դրա մասին, ինչքան էլ փորձեք այդ լրջի մեջ մտնել, չեք կարող, որտեղ դուք լուրջ չեք ու չեք եղել, դուք հավերժ մնալու եք Ղարաբաղ տվող։ Ուզում եմ այդ ճղվեք մեջներից, ուզում եմ 10 հոգի գեներալ ճարեք, թող ձեր համար ասի, որ դուք մեղավոր չեք, մեկա դուք Ղարաբաղ տվող եք ու տես մնալու եք։ Մա դատական համակարգի մասին շատ կարճ ու անցնենք 18 պլյուս թեմայի։ Դատական համակարգը ես այսօր մի անուն դրեցի, ես վերջերս անընդհատ բանա դառնում, որ դա պատճառ է, էլի, այդ պատճառով է դες դատական համակարգը, ներեցեք։ Ում դատական համակարգին ես մի հատ անուն տվեցի, որը ինքն այդ իմ իրավաբան ընկերները, փաստաբան, մի խոսքով այդ ոլորտի մասնագետները ասում են, որ դատական համակարգի sense առանձնահատկելա սերվելու պատճառն է նա, որ Ջանգիրյան Գագոն մտել է, ամենտեղ ստենդեր որտեղ նստում է Նիկոլին քֆուր է տալիս։ Դե ասմատը գիտեք էլի Նիկոլին ինչա բան sense։ Դուք եք գիտեք ինչ նկատի ունեմ, մեմորցիունիկում ասում է, մինչև 10 պլյուսին հասնելը որոշել ոչ թե քֆուր չտամ։ Ահա Նիկոլին քրֆում է, բայց դե դատական համակարգը տեսեք ինչ եմ անել բան sense։ Նայեք ոնց են ձգել բան sense։ Իրականում դատական համակարգում գնում է Ջանգիրյանացու, այսինքն այլասերում բարիս բունի մաստով, այլասերվում է սակ դատական համակարգը։ Այս թազա արդարադատության նախարար կոչվածը, որը Նիկոլի նկարից քիչ է մնում, ասի օրգազմ եմ ստանում, այդ տղեն եկել է բանի, սկսել է սաղի վրա գրել, ուղարկել, գրել, ուղարկել, ու վերջի, այս վերջը այս ամենահայտին բաներից մեկը բնականաբար Աշոտ Երկաթի կալանավորումն է, բայց դրա մասին վերջում այս թեմայի դատավոր Զարուհին Աշխարյանն է իմ այս վերջի շրջանի ամենացավալի օրինակներից մեկը այս թեմայի որպես զոհ։ Ուրեմն դատավոր Աշխարյանը, Աշխարյանն է մակագրվել Իկրայի գործով, ընտանիքի լափած Իկրայի գործով, գործը, որտեղ իրանք սախ ֆրոնտերով մտել են, էլի իմ վրա, մեր վարչական են մտել, երեխուն տվել են, որ գրի իմ դեմ, ինքնու կնիկն էլ ստորագրել են, որ մենք համաձայն ենք, որ Նարեկ Սամսոնյանի դեմ հայց ներկայացնի մեր աղջիկը, իրանք որպես պաշտոնական ներկայացուցիչ են դատարանում Նիկոլն ու Աննանին դեմ։ Մի հատ այնտեղ տվեցին են Լեռնիկին, Լեռնիկը լեռնեց այդ թեման եւ վերեց այդտեղ, գիտեք, քրեական գործ կա Իկրայի, որ մի քիչ է շարունակվի, կարող ամի 3 հատ էլ գործ կպցնեն Իկրայի, այն սեկտես փագեն, փագած թողեն, միչեր վերջ մնան, բան, չգիտեմ, իրանք մտածում են, ես այս երկրից գնալու եմ, բայց իրականում ես երկրից ես չեմ գնալու այնքան ժամանակ, քանի դեռ սրանք ստեղ կան, սրանք գնալուց հետո կարելի է մտածել երկրից գնալ, չգիտեմ, ինչ որ միտեղ, այնպես մի երկրում ապրել, ինչ որ նորմալ երկրում, բայց սրանց միչեր սրանք չքշեն, գնալ չկա։ Զարուհին Աշխարյանն մակագրվում է այդ գործը։ Զարուհին Աշխարյանը, Վահան Աշխարյանին, Գևորգ Գյոզալյանը, իհարկե Գևորգ Գյոզալյանի մասը շատ հետաքրքիր դեպք կա, պետք է պատմել, էլի, այդ որպես բանը, այստեղ են ասես Աթանայի փաստաբանը, բայց ինքը շատ ունիկալ տղա է այդ տղեն, որ առաջադրվել էր բանի փաստաբանների պալատի նախագահ։
Georg Gyozalyan-ը դիմել է բան արտադրության նախարարին, թե ԲԴԽ-ը, ինչ գիտեմ արդեն ընթացակա, որ քես Ամելիքյան Ռուբեն Մուրեսելի խոսակ ասի, ես սխալ ասում, դրա համար ավելով չասեմ։ Դիմել էր որպեսի Հարուհին Աշխարյանի նկատմամբ բան լինի, վարչական ինչ որ քննություն անցկացվի, որի ընթացքում ԲԴԽ-ն պետք է որոշեր նկատողություն տալ թե չտալ։ Գործի պատճառը որն է։ Աշխարյանը դատավոր Աշխարյանը, որը ի դեպ Help Court-ի տվյալներով 5-րդ ամենաբարձր բանկանիշ ունեցող դատավորն է, իկրայի գործով հրաժարվել է ինքնաբացարկ տալ և վերջում վճիռ էր կայացրել իօքուտ ինձ, այսինքն ասել է, որ աղջիկ ջան, կոպիտ ասած, չկա ստեղ ոչ զրպարտություն, ոչ վիրավորանք և այլն և այլն, թե չգիտեմ արդեն ինչ էր, անկեղծ ասած այդ գործով շատ քիչ են բանանում։ Հիմա Զարուհին Աշխարյանին զուտ նրա համար, որ Զարուհին Աշխարյանը հանդգնել է դավաճանական թիվ մեկ ընտանիքի հայցը մերժել, խիստ նկատողություն են երկնել։ Մի նկատողություն ևս և Զարուհին Աշխարյանը կհեռացվի դատական համակարգից։ Հայաստանի նորից եմ կրկնում, 5-րդ ամենաբարձր վարկանիշ ունեցող դատավորն է մարդը։ Ինչ է լավ, ես ինչ կապ ունեմ, ես չեմ տեսե, երբեք չեմ տեսե, որտեղ դատական նիստերին չեմ գնացել, չեմ տեսե անկեղծ դատավորն Աշխարյանին ինձ առաջ ընդհանրապես դեմքով չեմ տեսե այդ կնոջից։ Զուտ նրա համար, որ այդ կինը արդարադատություն է իրականացրել, այդ կնոջը հանել են, հանում են դատական համակարգից։ Եթե սենց շարունակվի, ես Արտուշ Գաբրելյանին կոչ եմ անելու, ինձ դատել, թեկուզ չի հասնում, գիտեն, որ բնականաբար չի հասնում, բայց քրեական գործով Արտուշ Գաբրելյանին հորդորելու եմ ինձ դատել, որ հանկարծ իրանը չհանեն։ Մեղ կա, հիմա բոլոր դատավորներին սա նաև ալարմ է, էլի, այ հենց որ այ սենց բան եղավ, որ դուք էս արեցիք, ու Ջանգիրյանը էս գործը սենց տանում է առաջ։ Այս այլասերումը դատական համակարգի, վա կանգնելու բոլորի կոկորդների։ Ինչա թե ես մարդը թիվ մեկ դավաճանական ընտանիքի համար ոչ հաճելի վճիռը կայացի, ես մարդուն հանում։ Հիմա ես սպասում եմ, նորից եմ ասում, Արտուշ Գաբրելյանին կոչ եմ անում, պարոն Գաբրելյան, եթե դուք ես վտանգի տակեք, քրեական գործով իմ դատավորը դուք եք, ես նույն գործն է, առանց վարանելու ես չեմ նեղվի, եթե դուք ինձ դատապարտեք, ենթադրենք, չգիտեմ ինչքան է հասնում դրա համար, ենթադրենք մի բան էլ ավելացնենք, ասենք 50 տալով դատեք, թող հանգստանան այդ մարդիկ, ձեզ չկպնեն։ Այս հայտարարությունը, այս աբսուրդը, որը Ջանգիրյանով սկսեց, ձեզ դուր է գալիս իրավական համայնքի ներկայացուցիչներ, ձեզ դուր է գալիս, որ կինը, այնքան մայրը, իր երեխուն տվել է ստորագրություն, ասել է գնա բողոքի, ես այն մեկն էլ դատավոր լինելով հանդերձ արդար վճիռը կայացրել, արդարադատությունը եղել, այդ մարդուն դնադրա համար գործից հանում եք։ Եթե ձեզ բոլորը դուր է գալիս այդ, ուրեմն դուք արժանի եք, վաղ ամուսով ձեր նկատմամբ նույնը լինելու է, ուղղակի այս ժամանակ էլ են նույն մարդիկ հակառակն ասելու ձեր համար, ու խոսքով, նույն Աշոտ Երկաթի կալանավորումը, ես չգիտեմ կամանդիրին ինչի են բռնել, ասեմ ձեզ, այս ամեն ինչի մեջ ես բոլորին ճանաչում եմ, մենք բոլորս իրար ճանաչում ենք, բայց կան շատ քիչ մարդիկ, որոնց ես հարազատաբար եմ մոտենում, մեկը Աշոտն է, Մինասյանը, որի տղաներն էլ իմ ընկերներն են, բոլորը գրում էին աջակցություն, ես կարծեցի, որ ես գրելու կարիք չունեմ, որտեղ այդ տղերքը չեն էլ հասկացում, որ ես աջակցում եմ իրանց, բայց անկախ ամեն ինչից, ինչի եք կալանավորել Աշոտ Մինասյանը, ինչի եք կալանավորված Աշոտ Մինասյանը, ես չգիտեմ որ գործով, այս վերջերս խոսեցի հետը, ասեց ինչ որ նոր գործ են սարքել, ես չգիտեմ այդ նոր գործն է, թե որն է, ապրելի զենզինամթերք էր ոնց որ, բայց այնտեղ մի գործ կար, որտեղ իբր Աշոտ Մինասյանն ուզում էր սպանել դավաճանին, գիտեք ինչ, Հայաստանում չկա մի քաղաքացի, որն իր մտքում չուզելա, որ սատկացնեն դրան, չկա, այդպիսի քաղաքացի ես չեմ ճանաչում, անգամ իրեն ընտրողների մեջ չգիտեմ, կարող է մեծամասնությունը ուզելա նույնը, չկա մի քաղաքացի, որ գոնե իր մտքում չուզելա, որ սրան սատկացնեն, ու սատկացնեն հրապարակային, ու սատկացնեն ոչ թե գլխի կրակոցով, այլ շատ դանդաղ։ Բայց ցանկության համար, ասենք օրինակ, չգիտեմ, քիչ մարդիկ կա, որ չեն ուզում, բրնես մարդուն տես բանի համար դատես, առանց որևէ փաստական հանգամանքի, առանց որևէ բանի, ու այն մարդուն, որը որ այդ պատերազմների մեջով անցել է, ու այն մարդուն, որը տես լեգենդար հրամանատար եղել, ու սա դատական համակարգի իրական դեմքն է, այն նախկին փոխնախարարը ինչ-որ դատավորը, այդ դատավորը ինչ է մտածում, մտածում է, որ իր երեխեքը
վաղը մյուս օրը դպրոցում, հայաթում, փողոցում, ես չեն տեսնալու։ Չեն ասելու իրանց, այ քո պապան փակել է այս հերոս մարդու, որտեղ քո պապային ասել են, որ փակի, ոչ մի հանցակազմ ու բան չի եղել։ Մարդ, որ ունի նաև առողջական խնդիրներ, ես վստահ եմ, կամանդիրը 1% վհատվածություն չունի իր մեջ, ավելին, 10 անգամ ավելի ուժեղա, քան մեզնից յուրաքանչյուրը, որը դրսում է այսօր։ Բայց այս քաղաքական ընթացքի մեջ այս դատական համակարգը, բայց այսօր ձեր դեմ աշխատելու, դուք դատվելու եք տեղի թե անտեղի, վստահաբար իմացեք, այդ ես նույն ձևով, բայց դուք երբեք դրանով չեք կարող Աշոտ Մինասյանին, Արուշ Արուշանյանին, այն մնացածին փակեք ու դրանով կշտանաք ու լավ զգաք ձեզ, դուք սկինատ կրիմինալ չեք կարող փակեք։ Այս է դատական համակարգի մասով, ու հիմա խնդրում եմ, ովքեր որ ուրախ sensitive content, հիմա tense content ալինելու, որովհետև մենք վերջում ես շապատվա ամենապոզիտիվին ենք անդրադառնում, այդ հայոյանքի, հայոյանքի օրենքի կողմնակի հետևանքներն են, ինչ է տեղի ունենում Հայաստանում, ինչ եղավ հետո, այդ ամեն ինչը մի հատ գաղտնիք եմ պատմելու, որը մինչ այս չեմ պատմել, պարզապես երկար սպասեցի, հիմա հանգիստ կարող եմ դրանից խոսել, և հուսով եմ, որ նորից որևէ մեկը չի վիրավորվի և իրեն վատ չի զգա։ Ինչպես գիտեք, վերջին շրջանում շատ մեծ բանկա, այսպես ասած, գրականության նկատմամբ սեր է առաջացել Հայաստանում, բան գրականության, ֆանտաստիկ գրականության մասով, խոսքը ֆրանսիացի հայտնի ֆանտաստ գրող Իվ Կանդոնի մասին է, հուսով եմ և վստահ եմ, որ Արմ Քոմեդզին ևս նայել եք, այդ տարածումը ծավալումը գիտեք, ոչ թե Արմ Քոմեդզի Իվ կողմից ծավալումը, այլ ինչքան է ծավալվել Սեյրան Օհանյանի կինն էր, անգամ այդ ֆանտաստ գրողի արվեստով ոգևորված գրառումը արել, և ես վստահ եմ շատ շատերն են լինելու, որպեսզի այդ գրառումը անեն։ Բայց միջև է տեկեք ես քֆուրից խոսանք, որը որ շատ վատ բան է, բայց մենք ապրում ենք դրա մեջ, ուզենք չուզենք։ Ես միջև 2018 թվականը հայոյանքին ընդհանրապես դեմ եմ եղել, բայց երբ որ ես մարդիկ գալիս էին իշխանության, ես մարդիկ եկել են իշխանության հայոյանքով, քֆուրով, բերելով ամենացածր մակարդակի ոչ նորմատիվային բառապաշարը, պետական կառավարման համակարգ, հանրային դիսկուրսի մեջ, սոցիալական հարաբերությունների մեջ, սկսած դուխով և հիշում եք Սիկտիր և այլն, և այլն, և այլններով։ Երբ որ նրանք սա անում էին, ես մենք, ես էլ զգուշացնում էի, խնդրում էի անգամ, որ մի արեք, վերջը բերելու եք նրան, որ այդ քֆուրը դառնա սովորական բան ես երկրում, իրանք սարքեցին սովորական բան, ու երբ որ այդ քֆուրը դառնա սովորական բան, երբ որ դիմացին քեզ քֆուրը տալ, դու չես կարելի այդ կուլտուրական խոսաս, երբ որ դիմացին մի հատ հայտի բան կա, չէ՞ ասում ա բանանողի տեսը պետքա բան անես, որ իմանա դու էլ բան ունես, ես հայտի ասացվածքը բոլորը հիշում եք վստահաբար, հիմա եթե դու քֆուր տվողի հետ խոսում ես, երբ որ մեկ քեզ ասում ա Սիկտիր, դու իրան ասում ես եղբայր, եղբայր ջան, ինչի ես դադար խոսում, և այլն, ինքը քո ասածը չի աշխատում, իր անգամ, նվազագույն իր էլեկտորատը չի աշխատում, ու ցրանք ես տականքները, սաղիս քաշեցին, բերեցին քֆուրի դաշտ, բոլորիս, բայց ստեղ մի հատ ուրիշ առանձնահատկություն կա, որ իմ համար քաղաքականության մեջ, թե բոլոր առօրյայում միշտ եղել է կարևոր, երբ որ գնայք, երբ որ քեզ հայհոյում են, երբ որ դիմացինդ քո հանդեպ հարգանքի ցուցաբերում, առաջանում ամբողջություն քո մեջ, երբ որ դու նորմալ մարդ ես, որը որ ունի էմոցիաներ, հույզեր, դու պետք է ինչ-որ մի բան անես, այդ ինչ-որ մի բան անելու բանով Հայաստանում դրված չի, որ դու պետք է գնաս հարևանիդ վրա բողոքես, ցուցմունք տաս, ասես ինձ հայհոյել են, եկեք ես այլանդակներին, ես լպիրշներին կարգի հրավիրեք, ինչի որտեղ հայողը երբեք այդ այլանդակներ լպիրշներ բարիս կարգի չի հրավիրվելու, այս երկրում մի քիչ ուրիշ են պատկերացումները, բարքերը, հասկացողությունները, ու ես երբեք անձնական քաղաքականության մեջ իմ համար անձնական դիրույթ եղել է միշտ փակ, իմ մտքերը գաղափարները ինչքան ուզում են քննադատեն, ես բաց եմ դրա համար, ողջունում եմ բոլոր քննադատողներին, ինչ հատ բաներ քաղում եմ այդտեղից, բայց երբ որ սկսում են ինձ հայհոյել, իմ անձին անդրադառնալ, ինձ մերկապահանոց բաներ ասել, ինձ ուրիշ բան չի մնում, քան ուղղակի մտնել այդ մարդուն հայհոյել, այդ էլ ինքն է ընտրում որտեղ կհայհոյեմ իրան, իր էջին կգրի իրան, տեղ կհայհոյեմ իր էջին, չի գրի, մեզ կգրի, մեզ կհայհոյեմ, ու ես պատրաստ եմ միշտ այդ հայհոյանքի տակից դուրս գալ, որտեղ հայհոյանքի տակից դուրս գալու տարբեր միջոցներ կան, որտեղ որ մեկը քեզ ասում որ դու ես այս ասելու համար ինքը պետք է պատասխան տա, չէ, եթե չի կարող պատասխան տա, այդ ուրիշ բան, որ կարող է, դա ուրիշ բան, ուրեմն հիշում եք երկար ժամանակ առաջ ես
Daniel Ioanisյանին ասել էի Գանդոն։ Իհարկե իր Գանդոնին նկատի ունենալ, որտեղ ինքը շատ ֆանտաստիկ տղա էր։ Իմ մինչև հիմա ես համարում եմ, որ Դանիելը ֆանտաստիկայի ժանրի ամենավառ ներկայացուցիչներից մեկն է, ամենահայտնի գանդոնականներից մեկն է, իմ կարծիքով Դանիելը Յոհանիսյան։ Էս իվը գնաց եւ բողոքեց դատարանում, որ ես իրան ասել եմ Գանդոն, եւ ինքը ասել որ Գանդոնը դա սեռական բնույթի հայհոյանք է, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Ես բնականաբար այդ դատավարությունը դեռ շարունակվում է, դրանից հետո ես գրեցի, որ կա ֆանտաստ գրող Իվ Գանդոնը, որը որ զբաղվել է սրանով, սրանով, եւ դու շատ Գանդոն ես Դանիել ջան, որովհետեւ դու ես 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 բանը։ Դրանից հետո ես մի անգամ Դանիելին տեսնելու հնարավորություն ունեցա, եւ ես Դանիելին ասել եմ, որ ինքը ես իրան Իվ եմ ասել, անգամ դա բանով կա, տեսանյութով կա, ընտրությունների օրը, երբ որ ես ասում եի Իվ Դանիել ոնց ես, որ ինքը լավ հասկանա, որ այո, ինքը ինձ Իվ Դանիելն է, եւ այդ բանը պատի բանին է։ Ես շատ ուրախացա նրանից, որ այս թեման շատ մեծ ծավալում գտավ, երբ որ Վազգենը Սաղաթելյան սկսեց լավ ռիսերչ անել ու շատ լավ զարգացրեց թեման, ինչի համար ես շատ շնորհակալ եմ Վազգենից, եւ ի դեպ հիմա այսպես ասեմ, իմ մոտակա հաղորդումներից մեկի հյուրը պարտադիր լինելու է Վազգենը Սաղաթելյան, եւ իր հետ մենք քննարկելու ենք այս թեման Իվ Գանդոնի, Ալինա Բոզի եւ մնացածի պատմությունները, որովհետեւ շատ հետաքրքիր կոնտենտ կարելի է ստանալ, եւ մարդիկ նաեւ պետք է իմանան, որ երբ որ դիմացին ուզում է, որ դու դիմացին ասում ա դու ես պիտի չքրֆես, չքրֆելու համար պահում ա նորմալ, եթե չի պահում նորմալ, բայց ասում ա դու ես մի քրֆի, դու ուզած չուզած քրֆում ես, ինքը նորից ա ասում, բայց նորից ա նույն բանն անում, դրանից հետո երբ որ ինքը ասում ա հիմա որ դու ես քրֆես, ես քեզ կդատեմ, պետք է իմանան այդ մարդը ոնց ներսը հանգստացնես։ Հա, եւ կան բազմաթիվ զուգահեռներ։ Եվ քանի որ այստեղ կա անկալունակության հարց, օրինակ ասում են դիշ կապունի դու այդ դրանից նկատի ունեցա, Գանդոն անկալվում է որպես հայոյակ։ Իրականում եկեք իսրտե մենք, երբ որ հիշում ենք այս մարդկանց, օրինակ Անդրանիկ Քոչարյանի, օրինակ թե Նիկոլ Փաշինյանին, առավել եւս նորից եմ կրկնում, Վազգենը շատ լավ հիմնավորել էր թուրք եւ ռուս մորից եւ հորից ծնված Ալին մոդելի, թե երկչուհու Ալինա Բոզի տրամաբանական կապը իր որդիների հետ, եւ եկեք մի հատ բան ֆիքսենք, հա, այսպիսի սիրուն բաներ կան, որոնք որ իրականում պետք է մենք տեղայնացնենք եւ հասկանանք, որ օրինակ այսա սա է, օրինակ Արտուր Դանելյան ինչ էր արել, գնացել էր ասել էր ես Ալեն Սիմոնյանին չեմ ասել, Ալեն Դելոնին եմ ասել, այսինքն միշտ հիշեք, որ այս սենս դեպքերում դուք ոչ թե նկատի ունեցեք այդ օրինակ Իվի դեպքում ինչ որ սեռական պարագա, Ալինա Բոզի դեպքում ինչ որ, հա, օրինակ հաստատ ծրերը փոսում կա Բոզնապաստակը, որը նշանակում է գորշ մուկույնի, իսկ դուք նկատի ունեցեք այդ գորշությունը, օրինակ ինչքան Բոզ են իրանք այդ գորշ են, էլի իրոք գորշություն կա դա։ Հետոաբար էս անպայման նկատի ունեցեք, ես խոստանում եմ սրա մասով մենք բավականին լավ հետաքրքիր հաղորդում ենք ունենալու, բայց ես մի բան պատմեմ։ Ես վերջերս մի հետաքրքիր դեպք տեղի ունեցավ, որը իմ համար ամենազարմանալի բանն էր, որ կարար լինե։ Ինչպես գիտեք, ես քաղաքական իմ գործունեության ընթացքում վերջին շրջանում հատկապես հաճախակի անդրադարձել եմ քաղաքական ворթերին կամ քաղաքական տրանսվեստիտներին, եւ ինչ որ պահ եկա, որտեղ որ այդ քաղաքական տրանսվեստիտ տերմինը իմ մեջ ամբողջությամբ հասունացավ, երբ որ տեսա օրինակ Էդմոն Մարոկյանի գործունեությունը։ Եվ ես բազմիցս ասացի, նայ տրոյական ձի եւ այլն, եւ այլն, դե դա մի տարի, երկու տարի շարունակվող բան է, հա։ Ու ես վերջերս շուտ մի օր քաղաքական տրանսվեստիտ եզրույթը օգտագործել ու հղում արեցի դրա սկզբնավորման ժամանակահատվածին, ու ինչ որ մարդիկ վատացան, տեսակ այդ վատանալու ընթացքը, Գևորգ Գյորգիսյանը ինչ որ գրառում էր արել, շատ վատ, շատ բացասական գրառում էր արել, որը կարդալուց անկեղծ ես եթե մտածեի դիրոգ Գևորգ Գյորգիսյանն է գրել, ես իրան կկանչեի խմելու, կատակ չեմ անում, կկանչեի խմելու, կասեի ախպեր, դու վերջապես տղա ես դարել, արի գնանք խմենք իրար հետ։ Բայց Գևորգ Գյորգիսյանին լավ ճանաչելով, լավ հասկանալով, որ իրա ողջ կյանքի միակ ձեռբերումը ազգանունն է, դա իրա խանքի հետ կապ չի ունեցել, մի կողմ թողեցի, մի խոսքով Դավիթ Խաչատրյանը հետո փորձեց չանչ գցել, այսպես ասած, եւ ես ուղղակի չի հասկանում ինչ է կատարում, մի խոսքով այդ հասան նրան, որ ես հայոյեցի, չեմ ուզում քննարկել, որովհետեւ այդ թեման գոնե իմ համար փակված է։ Ու դրանից հետո մի հետաքրքիր բան տեղի ունեցավ, ես իմացա, որ իմ ընկերներից շատերը զանգահարել են Դավիթ Խաչատրյանին, ոմանք ինչ-որ փորձել են տղայական հարցեր լուծել,
ասել են դե արի որ դես մարդ ես պես բաներ ես ասում մեր ընկերությունը դու պետքա պատասխան տաս եւ ոմանք զանգել էին որ ուղղակի հասկանային դե դու ով ես որտես բան ասես ես նախ բոլորին սաստեցի որ դա չի կարելի անել նման բան անթույլատրելի է գոնե իմ համար բայց հետո շատ հետաքրքիր բան պարզվեց որ Դավիթ Խաժատյանը որոշել է ունից դատի պետքա տա այսինքն ես իրան ասել եմ գանդոն հետո ասել եմ տենանք խոսանք Հա, չնայած իսկ իրական սկզբից չի ասել, այս մարդը փոխանակ իստեն է, փոխանակ գասի, չնայած քես ասում, չնայած որ ասել ես շատ ուրախ կլինեի, անկեղծ ես կուզեի ոչ ոստիկանական հանգուցալուծում այդտեղ, այնուամենայնիվ չի անում, դա ցունկենից մեկին ասում, որ ինչ էլ լինի, նարեկը պետք է քրեա իրավական պատասխանատվության ենթարկվի, որ ինձ ասել է գանդո։ Կարող է եւ կա մտադրություն ոստիկանություն դիմելու։ Անգերներս հանդիպում են նախաձեռնում, մենք հանդիպում ենք ես ու Դավիթը Խաժակյան, եւս մի հոգի, որը Խաժակյանի հետ էր եկել, ես գնում եմ Ռուբեն Մելիքյանի հետ, որպեսզի այնտեղ շատ ես չծավալվեմ, որտեղ Ռուբեն Մելիքյանն է միակ, որ կարողանում է ինձ այդ առումով մի քիչ հակակշռի ու նաեւ հավասարակշռի, մի քիչ սաստի, գնում ենք, վստում ենք, վարձում այն մարդը, ով իր հետ եկել, ես քիչ գիտի, որ ես տղեն ուզում եմ ոստիկանություն դիմի Ես պարզ բացատրում եմ, որ ընկեր, եթե դու մի խոսքով, մի խոսքով, մի խոսքով, մենք գալիս ենք ինչ-որ ջենտլմենական համաձայնության հետևյալի մասին, որ այս թեման մենք փակում ենք, ինքը չի գնում ոստիկանություն, չնայած նրան, որ Ռուբեն Մելիքյան ասում էր, որ գնա, եթե ուզում ես գնաս, գնա ու գործնա, բայց դե լավ, հիմա ոնց կնա այն մարդիկ, վերջի վերջո Էդմոնը Մարուկյան ասում էր, ես դեմ եմ այս օրենքի, այդ օրենքը քֆուրի մասին, դա ազատ խոսքն է սահմանափակում, դու գնում ես այդ օրենքով դիմես ու մի հետաքրքիր բան շատ կարևոր եղավ, որտեղ Ռուբեն ասաց, որ եթե դու դիմում ես ոստիկանություն մտածելով, որ Սամսոնյանը քեզ էլ չի ասելու այդ, դու խիստ սխալվում ես, դրանից հետո անընդհատ լսելու ես։ Մի խոսքով, խոսակցությունը գնաց, հասավ այնտեղ, որ մենք պայմանացինք հետևյալի շոր։ Նախ շատ հետաքրքիր ու ծիծաղելի բան, որ ես չէի սպասում, այն առաջի շոկը ուրիշ էր, որ Խաժակյանն ուզում էր գնալ ոստիկանություն, չգիտեմ գնացել է թե չէ հիմա միջև հիմա անկեղծ, որ տեսա վերջը կպատմեմ։ Ամենացիցաղելին է, որ Խաժակյանը իմ հետ ուզում էր առևտուր անել այս թեմայով, որ այ արի ես չեմ գնա ոստիկանություն, բայց դու խոստուր, որ այն Էդմոնին չես ասելու քաղաքական տրանսվեստիտ։ Ասեցի Դավիթ ջան, ես խոստանում եմ, որ հնարավորինս ի սկզբանե եւ քաղաքական գնահատականներ տալուց հաշվի կառնեմ, որ դու չես ուզում, որ ես Էդմոնին ասեմ քաղաքական տրանսվեստիտ։ Իրականում դրա մեջ ես Էդմոնին սերական բնույթի վիրավորող չեմ տալիս, ես եթե անձնական բան ունենա Էդմոնի հետ, տելում եմ միշտ ասեի, բայց չունեմ։ Դա քաղաքական բնութագիր է։ Ուտեն մարդը երբ որ ունենում է make sense, make sense, չես ժողում ինքը որ դիսկ, որ ռակուրսից ոնց է տրանսվեստիզմի լավ բանը, բայց եթե տրանսվեստիտը վատ բար չի, իրականում նաև իրանք լինելով լիբերալ տրանսվեստիտ բանից չպետք է նեղվեն, որտեղ տրանսվեստիտը սերական բան է, հա, կատեգորիա է, որը որ իրանք որպես լիբերալ պետք է ընդունեն շատ նորմալ։ Տրանսվեստիտը դա քֆուր չի, տրանսվեստիտը դա նորմալ բան է։ Հատկապես այն մարդու համար, որը պատրաստ է իրան քրֆողի դեմ գնալ ոստիկանություն գրել, այդ մարդու համար հաստատ տրանսվեստիտը նորմալ պետք է լինի։ Որտեղ տրանսվեստիտը դա սերական ինչ ոնց էին ասում, օրինակ լիբերալների մոտ այդ շատ հայտնի բան է, իրանք ընդունում են։ Հիմա եթե ALDE-ին ասենք, որ ձեր անդամ կուսակցություններից մեկի ղեկավարին ասել են քաղաքական տրանսվեստիտ ինքը ներվելա, կարող է ALDE-ին ցանեն այդ մոմենտս։ Ու չես հասկանում, էլ իստեղ էլ կա տրանսվեստիզմ երկրորդական ինչ որ բան է։ Վերջը ես Պայմանավորեցինք, որ Դավիթը պետք է գրի ինչ-որ տեքստ, որ մենք հանդիպել ենք, հասկացել ենք իրար, այլևս աշխատենք զուսպ լինել եւ այլն եւ այլն եւ այլն իրար քննադատելուց չվիրավորեն։ Մեկ էլ տեքստ է ուղարկում ինձ Դավիթ Խաժակյան, ինձ չէ, ի դեպ ինձ պետք է ուղարկեր, այդտեղ էլ պայմանավորություն չի պահում, բայց այնուամենայնիվ մեր իրավիզը, որտեղ գրած է, որ Նարեկ Սամսոնյանն ընդունեց, որ ինքը սխալ էր, եւ Էդմոն Մարուկյանին էլ ինքը չի հայոյի ու լուսավոր Հայաստանի։ Եմ որ մի հատ էս երբ չես վերջես ԼԳԲՏ-ների մեջ, որ ինքը չգիտի ինքը ինչ է։ Եմ որ ցած այդպես ցած տեքստ մի հատ էլի։ Ես ասացի, որ ցած բացառվում է, որ գնա, եւ բացառվում է, որ երբեւե իմ կողմից նման բան ընդունված լինի։ Բացառվում է։ Ու մենք պայմանավորեցինք, որ Խաժակյան Դավիթը պետք է գնա ոստիկանություն, այսինքն մենք չպայմանավորեցինք, ինքն ասաց, որ ես գնում եմ ոստիկանություն ուրեմն։ Հիմա այս դեպքը ինչի պատմեցի։ Նախ այս դեպքը շատ կարևոր դեպք է, որ բոլորը պետք է իմանան, որ նախ ոնց է հանգուցալուծվել, եւ իրականում այդտեղ ես ոչ մի բան չեմ դեր։ Իմ համար այս թեման փակա անկեղծ ասած, ես իրանց ասելու ոչինչ չունեմ, եթե իրանք ունեն, հուսով եմ դիմել ա ոստիկանություն Դավիթ Խաժակյան, բայց այնուամենայնիվ ես ուզում եմ մի հատ շատ կարևոր բան ֆիքսել, հա, այս հայոյանքի մասով։ Օրենքով չես կարա ստիպես քեզ հարգել։
հարգելու համար պետք է ունենալ հարգալից պահվածք։ Եվ երբ որ ինչ-որ մեկը քեզ դուհանանում է զուր անարգելա, այդ անարգելու համար կարելի է այդ մարդու հետ հասկանալ, նստել, խոսալ։ Ու ես չեմ կարող հասկանալ մի բան, ու երբեք երևի չեմ կարող հասկանալ ես այդ մի մասը։ Ոնց են մարդիկ, որոնք ապրում են այս երկրում, ասում ես քաղաքական գործիչ եմ, քաղաքականության ես մտել եմ, որոշել եմ, որ այլ չկա տենց բան, ես եմ քաղաքական գործիչ։ Ինչ որ չափով, ինչ որ առումով, մի անգ, մի ժամանակ ավելի քաղաքական, մի ժամանակ ավելի հասարակական։ Բայց տղեք, մենք սաղս ապրում ենք այս երկրում։ Ինչ ա նշանակում, իսկ ֆուր են տվես գնում եմ դատարան, է բան, ոստիկանություն։ Կամ ինչ ա նշանակում Նիկոլին քրֆելու համար գնալ ոստիկանները տանել բան։ Չէ, լուրջ, անկեղ դուք չեք հասկանում, որ սա չի անցնում, այս հասարակությունը դա չի ընդունում։ Եվ որ մեկը մեկին ինչ-որ մի վատ բան ասում, մի հատ բերանին ուտում ա, ու այդ չհիմնավորված վատ բան ասում, այդ ժամանակ շատ են եկարցքում, այդ բերանին տվողը շատ ավելի ընկալելի մարդ ա։ Հա, հասկացան քաղաքականության մեջ կա զսպվածություն, հասկացան կա բան եւ, բայց դա կա ինքնասիրություն չի մարդկային։ Ամոթ ա, հարգելի, ինչ հարգելի, արա, ախր ներողություն։ Դավաճանական իշխանություններ, ամոթ ա։ Արա մարդու, մեզ չգիտեմ, մեզ կարա կանեք, մենք պրոբլեմ չունենք, մենք այդ բանը անցել ենք։ Սովորական գյուղացին հայոյում ա, գնում եք տնից հանում եք, տկլոր տանում եք ոստիկանություն, վախացնում եք, թքել եմ տենց հարգանքի վրա, ու չեք ամաչում։ Դուք տենց եք անում, ահա տեսեք, մեզ գալիս են օգնության Ալինա Բոզը, Իվ Գանդոնը, ու ինչ եք անելու դրանից հետո։ Խորը վիրավորվելու է, որ դուք ֆրանսիացի գրող Իվ Գանդոնն եք, թե նեղվելու է, որ Ալինա Բոզի հետ ունեք կապեր։ Չեք կարող վերացնեք դա, եղեք լավ մարդ, թող ձեզ չքրֆեն, բերանները բացեք ճիշտ, թող ձեզ չհայհոյեն։ Մարդուն մի վիրավորեք, թող ձեզ չհայհոյեն։ Մի եղեք Դանիել Հովանեսյան, մի երեք Դանիել Հովանեսյան։ Իմ այս պոդքասթում Դանիելը ոնց է նստած խոշորացույցով նայում նոր դատական հայց գրելու համար, էլի։ Դատով, բանով չի լինել, ի՞նչ եք ուզում, դատի տալով ի՞նչ եք ուզում, ուզում եք ի՞նչ լինի։ Փողը վերցնեք, այսինքն ձեզ մեր քրֆելու արժեքը 3 միլիոն դրամն է, թե նստեմ հելնեմ կարամ քրֆել 1/3 անգամ դրա համար չեք դատում, թե այդ 3 միլիոնը տանք ու սկսենք քրֆել, ամոթ չի։ Սենց դու պատմության ուժ մեն դավաճան եք մնալու է պիսիկ։ Ու խոսքս վերաբերում է նաև էլ մնացածին, ովքեր սրանց հետ կապ չունեն կամ իբր կապ չունեն, բայց տենց քաղաքականությամբ են զբաղվում։ Քաղաքականությամբ զբաղվել չի նշանակում ինքնասիրությունը կորցնել։ Քաղաքականությամբ զբաղվել չի նշանակում գնալ ու դատարանում ոստիկանությունը մասնից քրֆել է։ Եթե դու քաղաքականություն եք մտել, որ ձեզ քրֆողների համար գնաք ոստիկանություն, ուրեմն դու շատ իզուր եք դրա համար մտել քաղաքականություն, որտեղ ոստիկանությունից հետո նույնց ելնելու ա նույնը։ Ես պատրաստ եմ, կգա իմ կարգավիճակ է սպայն թույլ ա տալիս, ոչ մի քաղաքական պարտավորվածություններ չունեմ։ Ես պատրաստ եմ ցանկացած խոսակցության, որ ոլորտում ուզում եք, ուզում եք դատի տաք, տվեք։ Հենա Դանիել դատի ա տվի, ինչ է շարը, բացի եմ, որ ինքը Հուրո Հավիթյան մնաց Իվ Գանդոնը, կամ Դանիել Գանդոն Հովանեսյանը, ինչ է շարը։ Ու դուք ուզում եք, ես ձեզ վստահեցնում, շատ շուտով այդ Գանդոնի ընկալումը փոխվելու է, ոչ մեկը չեք կարող դատանում ապացուցեք, ոչ այն, ոչ այն, ոչ այն։ Անես որ, եթե չեք ուզում ձեզ ասեն Գանդոն, մի եղեք ֆանտաստ գրող, թող ձեզ չասեն Գանդոն։ Ֆանտազիաները մի քիչ հետ գցեք, դրանից մենակ օգուտ կստանաք։ Հուսով եմ ես թեմայով այս թեմը միջև եսով Ազգենն Սաղաթելյան կհանդիպենք և կզրուցենք իրար հետ այս թեմայով շատ ավելի հետաքրքիր և շատ ավելի եթերային ձևով։ Եվ վերջում, որպես ամփոփում մի քանի թեմայից, վաղը մի թիմ ընտրություններ են լինելու տարբեր տեղերում, Մասիսում, Վանաձորում և էլի համայնքներ կլինեն, ես այստեղ ունեմ երկու խնդրանք և երկու ուղերձ բոլոր են մարդկանց, որոնք որ մասնակցելու են դրան, ես դուրս եմ այդ լրության օրվա կապանքներից։ Մասիսում պարտադիր ընտրեք Դավիթին, քաղաքապետին գործող, որը որ ապացուցեց, որ ինքը կոտրվող տղա չի։ Դավիթը ապացուցեց, որ ինքը ունի հստակ քաղաքական և ոչ միայն քաղաքական, այլև մարդկային սկզբունքայնություն։ Ես անձամբ ծանոթ չեմ Դավիթի հետ, անընդհատ հետաձգվում ա մեր ծանոթությունը, բայց ես վստահ եմ, որ Դավիթը ունի հնարավորություն այդ սկզբունքայնությունը նաև ի նպաստ քաղաքի օգտագործելու։ Ես վստահ եմ, որ Մասիսցիները ևս դա գնահատում են, հետևաբար շատ չեմ խնդրում, բայց վստահ եմ, որ
Մասիսը վաղը իրաքվեն կտա Դավիթին եւ Դավիթը կդառնա հերթական այս դավաճանների ողնաշարը կոտրող ընտրված քաղաքապետերից մեկը։ Իդեպ երեկել Դավիթի եղբորն են դնել, այլ ուրիշ բան չունեն անելու։ Այս մարդիկ սրանք էս են, այս մակարդակն է, վաղը միսօր այս օրը մենք շատ ենք հիշել։ Եվ մյուսը Վանաձորում ունեմ հետաքրքրություն, ասեմ ձեզ, Վանաձորում իմ մոտ նենցա որ երկու հնարավոր տեխնացու կա, որին են ընտրեք իմ համար շատ մեծ կոպիտ ասած իմ խնդրանքը այդ երկուսից մեկին ընտրելն է, ում էլ ընտրեք լավ է։ Առաջին երկրորդ չէ, մեկը Մամիկոն Ասլանյան, որը որ առաջադրվել է իր անունը կրող տաշինքով, որտեղ ես բոլորիդ կոչեմ անում, հանգիստ կարակ ընտրեք, վստահ եղեք այդ մարդը ոնց որ թե չէ, իմ կարծիքով այդ մարդը դավաճան չի, այդ մարդը չի դավաճանելու, ձեր տվասքվել ստանալու է և ստանալու առաջտանի, բացի հետ էլ ընդեղ պարտվելու է այդ տականքը, որը որ գիտեքով է։ Եվ մյուս տեխնացում, որը իմ համար այն որ ասում են բանը զալի սիմպաթիան, որ ասում են, այդ Վահեն Ադոխոյան, պատիվ ունեմ դաշինքի, այդ ներողություն հայրենիք կուսակցությունից, Վահեն Ադոխոյան, որը իմ կարծիքով, չգիտեմ կարողանա հաղթել թե չէ, բայց ես կուզենամ իր նման քաղաքապետ ունենա Վանաձորը նաև, որովհետև Վահեն ես այս ընթացքում հետևել եմ, նաև ընկերներիս հետ շատ քննարկել ենք, որտեղ այդ ընկերները հայերենի կուսակցությունից են, Վահեն իրենց այսքան ժամանակ ունեցած բոլոր թիմ տեխնացուներից լավագույնն է, և եթե Վահեն էլ ընտրվի, շատ լավ կլինի, և ես հուսով եմ, որ թե Վահեն, թե Մամիկոն Ասլանյանը կստանան բավականաչափ ձայներ, և եթե անգամ պետք լինի, կոալիցիայով կարող են հանդես գալ Վանաձորում որպես Վանաձորի քաղաքային իշխանություն։ Հաջողություն մաղթենք մեր թիմ ընտրությունների մասնակցող ընկերներին, հատկապես Վանաձորի և Մասիսի տեխնացուներին, որոնց ասեցինք, հուսով եմ, որ ճիշտ ընտրություն կկատարեք և հերթական անգամ կճզմեք այն միֆը, որ ժողովուրդը չի ուզում, ժողովուրդը էսա ուզում, ժողովուրդը այնա ուզում։ Միփ տեխնացուի մասին շատ կարճ, միփ տեխնացուն դա մարդ է, որի մասին դեռ առիթ կունենանք խոսելու, բայց այն մարդն է, որի ընտրություն շատ խորհրդանշական բնույթ ունի, այս տեխնացուն, միպի իշխանական տեխնացուն, ուրեմն ունի բավականին վատ համբավ, որովհետև ինքը Ստամբուլյան կոնվենցիայի հիմնական լոբիստներից է քաղաքական իշխանության եղել, և իմ կարծիքով, դեռ սրա մասին կխոսենք, բայց իմ կարծիքով, այն որ տրանսգենդերը խոսած ազգային ժողովից մի ինչ-որ պահի, դրանից հետո ինչ-որ էլի այդ կոմիկական բաները, հետո եկավ հարգելի գոմիկներ ինձանից, այսինքն նորից հարգելի հանեմ, գոմիկներ ինձանից չմեղանակ, ես ձեր նկատմամբ պատելություն չունեմ, պարզապես այդպես ստացվում, որ ես այդպես բացասական քաղաքական պրոպագանդայի տեսանկյունից երևույթ եմ դիտում, այդ գոմիկության տրամաբանությունը շտարարբանության շարունակությունն է, իշխանությունը չկարողացավ իր մեջ պահի լատենտ գեյ լինելը, և այս տեխնացուն իրենց համար դարձավ որպես սիմվոլ այդ ամեն ինչի խոստովանանքի, ու եթե Հայաստանում իշխանապողություն չլինի, ոնց հասկանում ենք դեռ իշխանապողությունը այդքան էլ մոտ չի, նոր միպը ավելի շատ տրանսսեքսուալներին և ԼԳԲՏ համայնքին է պաշտպանելու, քան մեր նման սովորական մահկանացուներին, և հուսով ենք, որ ժամանակ կգա սրա մասին ավելի երկար կխոսենք, բայց անընդհատ արհավիրք է այս մարդկանց կողմից ցանկացած գործողություն, ցանկացած հաջորդ քայլ բան է։ Եվ վերջում ազատագրական շարժման մասին նորից շատ կարճ, ես երբեք չեմ չարախնդացել, երբեք չեմ ուրախացել տարբեր բաների վրա, բայց եղավ այն ինչ պետք է լիներ, ինձ շատ գրել էին ուղղակի սրա մասին խոսեմ, բարդապես շատ կարճ ու այդքան գրելու համար, շատ նորմալ է, որ այդպես եղավ, սիրելի ընկերներ, որովհետև այդպես էլ պետք է լիներ, Տարինտոնյանը մի կողմից էր քաշում Սայլի, մյուսը մի կողմից, և ես ամեն ինչը Սոֆիա Հովսեփյան ավարտ ունեցավ, այսինքն այնպես ոչ ես կոմ, ոչ են կոմ վիճակ ստեղծվեց, և եղավ այն ինչ որ պետք է լիներ։ Միշտ հիշեք մի բան, մեռած բանը չես կարող կենթանացնես, ինչքան էլ փորձես կենթանացնել, վերջում այդ մեռը որպես մեռել մնալու է։ Այսքանը թերևս հուսով եմ հնարավորինս արագ ժամանակահատվածում կերևա հորիզոնում քաղաքական նոր բուռն գործընթացի սկիզբը,
Իսկ մինչ այդ համբերեք, դիմացեք, առողջ եղեք, լավ եղեք, շնորհակալություն, եթե այս ձևաչափը ես համար եմ հաջող ձևաչափ, եկող շաբաթ անպայման նույն ժամին կհանդիպենք. Շնորհակալություն ուշադրության համար, լավ եղեք.